Բարի առավոտ, հեռուստատեսիչ, ողջունում ենք բոլորիդ։ Չնայած որ եղանակը անձրևոտ է, բայց այնուամենայնիվ մաղթում ենք բարձր տրամադրություն և լավ օր։ Այո, եղանակը չի կարող գցել հատկապես կենտրոնի առավոտի տրամադրությունը, որովհետև մենք արթնանում ենք եւ աշխատանքը սկսում ենք հատկապես ձեզ համար, սիրելի հեռուստադիտողներ, փորձելով հնարավորինս ոչ միայն վառ պահել ձեր տրամադրությունը եւ ժպիտներ պարգևել, այլ նաեւ ունենալ հետաքրքիր հյուրեր, տաղանդաշատ հայեր, աշխարհահռչակ հայեր, հատկապես ովքեր գալիս են Երևան ու ամենատարբեր միջոցառումների շրջանակներում այցելում են նաեւ մեր տաղավար լուսաբանելու այն մշակութային իրադարձությունները, որոնք տեղի են ունենում։ Իսկ մենք սիրով լուսաբանում ենք ոչ միայն մշակութային իրադարձություններ, այլ նաև լավ համեխոհանոց, լավ երաժշտություն և իհարկե հետաքրքիր փաստեր, որոնք տեղի են ունեցել ամենատարբեր թվականներին։ Այո։ Համլետ, բարի լույս։ Բարի լույս ձեզ։ Լավ ես։ Օյակապ։ Տրամադրությունը։ Եղանակը չի խանգարում տրամադրությանը։ Վերջացավ։ Դեսերտային էլի։ Այո։ Այսօր ինչ է։ Չիզքեյք շոկոլադի հիմքով։ Ուհ։ Պատրաստ ենք նորից երեկվա չիզքեյքից, բայց արդեն շոկոլադ սիրող Եթե հեռուստադիտողների համար բաղադրություն կներկայացնեմ։ Նրանք, ովքեր հետևում են, օրինակ, պատկերացնում ես, եթե ասեին, բայց լավ կլիներ, որ շոկոլադ է լիներ, մեկ էլ այսօր պարզվում է, որ շոկոլադ է։ Դե ինչպես երեք խոստացել էր Համլետը։ Այո։ Դե բանել կանենք երևի թե ատապտուղը, որտեղ հիմա նայեք ատապտուղ։ Չէ, կարելի է դադար տալ, լավ, դեսերտի դադար տվեք, թե չէ գիրանում ենք։ Այո։ Այո, կհետևենք ու աշխատանքին, որովհետև նույնն է, միայն շոկոլադն է ավելացել։ Վերջացավ, դե բարի ընթացք։ Շնորհակալություն։ Ընթացքում կհետևենք, սիրելի հեռուստադիտողներ, իսկ հիմա անդրադառնանք այն հետաքրքիր փաստերին, որոնք տեղի են ունեցել ամենատարբեր թվականների այսօրը։ Ասենք, որ նաև այսօր արյան դոնորների համաշխարհային օրն է, շատ կարևոր օր, բայց պիտի ասեմ, որ անընդհատ երպարիթ է լինում և մենք ոգևորված որոշում ենք, որ պիտի գնանք, հա, արյուն հանձնելու ամենալավ մտադրություններով, պարզվում է, որ այսօր դարձել է դա շատ դժվար, ինչու, որովհետև նրանք, ովքեր ունեն տատու իրենց մարմնին, իրենք երբևէ այլ չեն կարող դոնոր լինել։ Եվ բացի այդ, պետք է լավ հետազոտված լինես, որովհետև կարող է առողջական խնդիր լինել, որ այդ օգտագործած չլինես, ամենակարևորը քրոնիկ հիվանդություններ, որոնք բնականաբար զուգորդվում են ամենատարբեր, այո, դեղորայքով, այնպես որ, այսպես ասած, դոնոր լինելը բավական բարդ գործ է, եւ այդ հնարավորությունը լինելու, այսպես ասած, ինչ-որ մեկի կյանքը փրկելու անհատը ոչ բոլորից է փաստորեն տրված։ Անցնենք առաջ, այսօր նաեւ բլոգերների միջազգային օրն է, շատ նորաձև, այլևս մասնագիտություն, ամենատարբեր բլոգերներ կան այսօրվա մեր իրականության մեջ, եւ խոհանոցային բլոգերներ։ Ես կարծում եմ, հիմքը դրեց Քիմ Քարդաշյանը։ Կարծում ես։ Դե բացահայտ առաջին ինքներ, որ ամբողջ օրը իր հա ցուցադրում է, այդ բլոգերի նման մի բան է, որ հետո ընթորինակեցին, որովհետեւ համացանցը։ Ես չգիտեի, որ առաջիններից մեկը ինքն է եղել։ Դե ինքը չէ, որ ամբողջ օրը այդ ընտանեկան իր շոուն ցուցադրում է։ Դե բլոգերն ինչ է հիմա, մարդ, ով, չգիտեմ, անընդհատ ակտիվ է եւ Արորյան է ներկայացնում։ Արորյայի մեջ իհարկե կարող ես լինել շատ հետաքրքիր։ Ես իդեպ ասեմ, որ շատ տարբեր ազգերի բլոգերներ կան, որոնք ունեն արդեն միլիարդի հասնող հետևորդներ, բայց նրանց շարքում, ու իդեպ ասեմ, նրանցից մեկը, որը հիմա արդեն նաև շատ հայտնի միլիոնատեր է, ամեն ինչ սկսել է հենց հեռախոսով և մինչև հիմա էլ շարունակվում է պարզապես հեռախոսով, ինչ էր անում, լինում էր ինչ-որ տարբեր վայրերում, ինչ-որ տարբեր բաներ էր բացահայտում, այսինքն ոչ թե իր առօրյան էր ցույց տալիս պարզապես, այլ հետաքրքիր նյութեր էր վայրեր, այո։ Դե հա, այդ տարբերությունը։ Եվ իդեպ, մինչև այսօր էլ ինքը ինչ է ցույց տալիս, կա որ հետաքրքիր բան կա, աննորմալ բաներ են ցույց տալիս։ Այո, ել չեմ ասում, որ այսօր իհարկե առողջ սննդակարգ ունեցող մարդկանց, հա, տարբեր բլոգերներ առաջարկում են իրենց խոհանոցը, բլոգերներ կան, ովքեր առաջարկում են ամենատարբեր ֆիթնեսներ, մի խոսքով ինչի մասին ասես, այո, կարող է լինել, եւ իդեպ պիտի ասեմ, որ դա բավական բարդ գործ է, անընդհատ լինել ակտիվ, եթե դու հատկապես կոնկրետ ուղություն ես գտնում, ուրեմն այդ ուղությունը պահել մինչև վերջ, հա, ինչ որ գիծ ես ընտրել ցուցադրելու, անընդհատ որևէ առօրյայում, չգիտեմ, հիվանդություն պիտի չխանգարի, որ դու լինես եթերում այդ օրը, որովհետև դա կոնկրետ աշխատանք է։ Բայց հետո քիչ է, մի հեռախոսով ու մտքով կանցներ, որ ամբողջ մի ամբողջ հեռախոսով դու կարող ես գումար աշխատել։ Այն էլ աշխատել ոչ փոքր գումար, աշխատել մեծ գումարներ։ Հետո քիչ է։ Այո, մենք անընդհատ խոսում ենք, որ հեռախոսը չարիք էր եւ այլն, բայց դա այդքան էլ այդպես չէ։ Դե խնդիրը հիմա այդքան հեռախոսը չէ, ինչքան փաստորեն կայքը, կայքը, YouTube-ը կամ հա ինչ-որ հարթակ, որը
կարող է քեզ բերել, որովհետև եթե չլիներ այդ լուծումը, քեզ շատ են հետևում կամ շատ են դիտում ու դու կարող ես փոխհատուցում ունենալ դրա դիմաց, գովազներ դնել քո էջում, հատկապես ու եթերները, այո, ուղիղ եթերները, որ մենք երբեք մեր մտքով չեր անցնի, որ յուրաքանչյուր անձ աշխարհում կարող է ամեն վարկյան մտնել ուղիղ եթեր, ուղիղ եթեր եւ լինել ինչպես մենք ուղիղ եթերում, ուղիղ եթերում, այդ պահին բոլորը տեսնեն թե դու ինչով ես զբաղված։ Ես ի դեպ ասեմ, որ ամենահիմար վիդեո շարքերը ի դեպ, չեմ էլ ուզում ասել, որովհետև եթերային չեն, բայց փաստորեն ստացվում է այնպես, որ նրանք միլիարդով դիտում են ունեցել, օրինակ, մեկ ժամվա ընթացքում, բայց երբ բովանդակությունն ես նայում, պարզվում է, որ անգամ էսթետ չեն այլը, բայց մարդկանց հետաքրքրում են, չգիտեմ, այդպիսի աննորմալ իրադարձություն։ Օրինակ, հետաքրքիր է, բլոգերները գիտեն, որ այսօր Բաղնիկի միջազգային օրն է։ Ես կարծում եմ, չգիտեն, բայց հետաքրքիր երևույթ, որովհետև մեզ համար այսօր լոգանքը պարզապես, հա, ինչպես հեռախոսը, այնպես է լոգանքը սովորական մի բան է, բայց մի ժամանակ կար, օրինակ, հիշում ես հայտնի ֆիլմը ռուսական Սլեգկին պարմ, որ կար, հա, ավանդույթ, որ տղաներով պիտի ավանդորի գիշերը գնային Բաղնիկ, ամենատարբեր Բաղնիկներ կան, իմիջայլոյց հին Հռոմից է, հա, սկիզբ առնում, միջնադարից սկսած այդ ավանդույթը, եւ ի դեպ ասեմ, որ Հիպոկրատը ասել է մի առիթով, եթե որևէ դեղորայք այլևս չի օգնում, օգնության կգա ջուրը, այնպես որ լոգանքը եւ ջուրը կարող են շատ հիվանդություններ բերել, տարբեր Բաղնիկներ կան, որտեղ ընդեղ գնում են եւ, չգիտեմ, տարբեր բաներ են քսում իրենց վրա կամ ինչ որ ավելներով ծեծում են իրենց։ Ես հիշում եմ, որ մեծերը պատմում էին այն ժամանակվա հասարակական Բաղնիկները, այդ լոգանքները, լոգարանները բոլորով գնում էին այնտեղ, ինչ որ տենց բոլոր ողջույն տենց բաներ։ Նելսոյի Ղարաբաղնիսը, որի արդյունքում նա մեռավ։ Մի խոսքով, իհարկե արժե նշել եւ հասկանալ, որ օրինակ մի ժամանակ էլ չեմ ասում Կլեոպատրայի կաթով դա ուրիշ հատիկ էր այն ժամանակ։ Այո, դե տես փաստորեն ինչեր են եղել։ Հիմա դա սովորական է, հիմա որ ասում ես կաթով լոգանք, ասում են, չէ, չեմ ուզում։ Չէ, կուզեին, պարզապես այդ քեզ գործ չէ, ես քեզ ասեմ։ Դե դրա համար չեն ասում, որ ամենատարբեր, այո, ինչ որ ցողված ջրերով լոգանքներ, որոնք վերում էին երիտասարդացում, բնականաբար որի համար պայքարել են կանայք, ինչպես միշտ, ել չեմ ասում, որ լավագույն ինչն է խոնավեցումը մաշկի։ Մի խոսքով, ինչ ասեմ, լոգանք։ Ձեր Բաղնիկ Անուշ։ Ասեմ, որ հետաքրքիր օր է այսօր, նաև 1900 բոլորիս համար, մի տեսակ չարաբաստիկ է հնչում, բայց չէ, 1985 թվականի այսօրը ստորագրվեց Շենգենյան համաձայնությունը, երբ մեզ այդ վիզան պետք է, ինչպես ասում են, երկիրը լքելու, և ասեմ, որ ինչու է կոչվում Շենգենյան, որովհետև հենց Շենգեն քաղաքում է եղել այդ պայմանագիրը, դրա համար որոշել են, որ պիտի լինի քաղաքի անունով Շենգեն, այո, բայց ինքը կա, այդ հենց հիմա էլ կա, ես եղել եմ, այդտեղ ունեցել եմ այնտեղ լինելու, և փաստորեն այդ Շենգենը հենց այդ քաղաքի անունով է, առանց որի չես կարող մեկնել Եվրոպա։ Մենակ մի անունը, տես ինչքան կարող է բան փոխել, տես Շենգեն, ով չգիտի, ամբողջ աշխարհում բոլորը գիտեն, չէ, Շենգեն, այո, բայց եթե մարդիկ իմանում են, որ դա քաղաքի անունն է, անպայման ուզում են գնալ այդ քաղաք, այո, արտարոց ոչինչ չկա, բայց արժե Տուրիզմը զարգանում է, կարող է լինել, այո։ Նաև 1712 թվականի այսօրն է ծնվել Սայաթ Նովան, հայ մեծանուն աշուղ, բանաստեղծ, իհարկե հայի, այո, հպարտություններից մեկը, ես նրա երգերը շատ եմ սիրում, ես էլ, նրա բանաստեղծությունը, երգերը, մեղեդայությունը, եւ ի դեպ ասեմ, որ ֆիլմն էլ եմ շատ սիրում, Բաբկեն Ներսյանի հանճարեղ, այո, կատարմամբ, ես նայում եմ, ասում եմ, դեռ այդ ժամանակ պատկերացրու, ինչ սիրուն է եղել Բաբկեն Ներսիսյանը, շատ գեղեցիկ ֆիլմ է եւ շատ արցանքի արժանի հրաշալի դերակատարում։ Նաև ասենք, որ 1928 թվականի այսօրն է ծնվել Չե Գևարան, այո, նաև հեղափոխական, այո, հեղափոխական, ես ի դեպ պիտի ասեմ, որ շատերի վրա, չգիտեմ ինչ հովերով են նրանք տարված եղել, շատ տղամարդկանց վրա տեսել եմ նաև, հա, այսպես ասած, դաջված նրան նկարը, գուցե, չգիտեմ, որպես ուժեղ, անհատի կերպար, ի դեպ հայրենասեր կերպար, դու սիրում ես օրինակներից, իհարկե, դաջեիր քեզ վրա նրա պատկերը, չէ, չէի դաջի, բայց ես սիրում եմ, ավելին դիտել են ֆիլմերը, մի քանի տարբերակով ֆիլմեր կա, ովքեր չեն դիտել, խորհուրդ եմ տալիս դիտեն, որովհետև շատ լավ ֆիլմեր են,
որ ամբողջությամբ պատմում է կյանքի մասին եւ իր ընթացքի մասին, թե ինչպես է ինքը հասել իր նպատակին։ Այո, բավական, ես դե ասեմ, որ այն մարդիկ, ովքեր ունեն նպատակ եւ փորձում են այդ գաղափարին, այդ նպատակին հասնեն, երբեւե որևէ մեկին հեշտ չի տրվում այն, դրա համար պետք են լուրջ պայքարներ, զողություններ, այո։ Այո։ Անցնենք առաջ, սիրելի հեռուստադիտողներ, ինչ է մեզ մոտ այս պահին։ Այս պահին տեսահոլովակ, որից հետո։ Չէ, տեսահոլովակ չէ, թե ունենք ժամանակ տեսահոլովակ։ Տեսանյութ, տեսանյութ։ Այո, տեսանյութ։ Իդեպ, երեք արդեն ամբողջ համացանցը ողողված էր Ռաֆայել Քոթանջյանի ցավալի մահվան լուրի վերաբերյալ նորություններով։ Մենք իհարկե շատ ցավում ենք, որ տաղանդավոր մի արտիստ ևս հեռացավ մեր կյանքից, որովհետև ես իդեպ պիտի ասեմ, որ մի անգամ առիթ եմ ունեցել նրա այդ ունենալու հարցազրույց, եւ շատ գեղեցիկ ինքը նկարագրեց, ես այդ օրինակը բազմիցս բերել եմ, թե ինչպես է նրա հայրը ձևավորել իր մեջ եւ առհասարակ այդ ընտանիքում գիրք կարդալու մշակույթը, եւ ինչքան գեղեցիկ խորհուրդներ է տվել հայրը, օրինակ երկուսն եմ հիշում, երբ ասաց, որ հայրս ասում էր, որ եթե որոշել ես ծխել, ապա պիտի ծխել ամենաթանկ ծխախոտը, եւ եթե որոշել ես խմել, օգտագործել խմիչք, պիտի խմես ամենաթանկ խմիչքը։ Այո։ Բայց միշտ հիշես, որ իրենք են քեզնից կախված, այլ ոչ թե դու իրենցից։ Այո։ Ինձ համար շատ հետաքրքիր ինտելեկտուալ եւ բավական արիստոկրատ դրսեւորումներով արտիստ ու էլի տաղանդավոր, որի վերաբերյալ մեր լրագրողը շատ հետաքրքիր տեսանյութ է պատրաստել, հենց հիմա ուզում ենք նաեւ կիսվել ձեզ հետ, համեցեք։ Իսկապես վրեժական ճանապարհ է անցել, դու նշեցիր հոր մասին, նախորդ օրը տեսնում էի երեք ավելի շուտ տեսանյութ դիտեցի, որտեղ պատմում էր իր հոր մասին, թե ինչ մեծ անհատականություն է եղել եւ բարձրաստիճան պաշտոնյա է եղել այն ժամանակների, եւ ով շատ պաշտել է իրեն, սիրել է, եւ հետաքիր մեկնաբանեց, որ ինքը հավատում է ճակատագրին, ճակատագրի ընթացքին, ու ասաց, ես ճակատագրապաշտ եմ, որովհետեւ բազում անգամներ ինձ ապացուցել է կյանքը, որ ճակատագիրը այն ու ամենայնիվ գոյություն ունի, եւ դու յուրաքանչյուր պահ կարող ես միտեղ սայթակել եւ այդտեղ վերջտալ քո կյանքին, ու ասում եմ, այդպիսի պահեր իմ կյանքում շատ է եղել, որ ես սկսեմ պատմել, թե որ պահին կարող է Ռաֆայել Քոթանջյանը չլիներ ուղղակի, դա անթիվ պատմություններ կլինեին։ Ես նույնպես պատիվ եմ ունեցել նկարահանվելու մայստրոյի հետ, ու իսկապես ցավոք սրտի այդ ժամանակ արդեն առողջականը Էլեն վիճակում չէր, որ ավելի ակտիվ կարողանայինք շփվել, որովհետև սակավախոս էր, ավելի զուսպ գալիս էր, տեսանկարվում էր, այդպես հասնում եք մեկ երկու հարց տալ։ Ես եւ որ այդ տարին, երբ ընդունվում էի Թատերական ինստիտուտ, ինքը հանձնաժողովի նախագահ էր եւ այդուհետ սկսեց նաեւ դասավանդել։ Իհարկե ինձ չէր դասավանդում, բայց ես հիշում եմ, որ քննության օրը հերիք չէր, որ ես լարված էի շատ, ու հիշում եմ Զոշենկոյի առակներից, արձակներից մեկն էի ասում, եւ երբ ավարտեցի, պարոն Մազմանյանը ծիծաղում էր, բայց ավարտելուց հետո ինքն ասաց, կարող ես այդ ամենը, ինչ որ հիմա պատմում էիր, ասել որպես ծերքի։ Եվ ես հայտնոտի մեջ բնականաբար երկու վարկյանում ինչ որ որոշել կերպար, բայց հիշում եմ, որ երբ որոշեցի, որ հիմա այդ կերպարը դուրս է գալիս եւ դառնում է մի պարավկին, ինչ որ տարօրինակ ժեստ ի հայտ եկավ, ես այսպես արեցի։ Ահա։ Եվ հենց այսպես արեցի, ուզում էի շարունակել, ասեց, բավական է, ամեն ինչ պարզ է։ Ահա։ Դուրս եկեք։ Ես չհասկացա ինչ էր նշանակում, պարզը լավ է թե վատ է, որովհետև շատ էի անհանգստանում, որ հատկապես ինքն էր հանձնաժողովի նախագահը։ Հետո պարզվեց, որ ինքն ասել էր, որ երբ կերպարը միանգամից մարդը կարողանում է զգալ, այլևս իմաստ չունի տեքստը լսել։ Պարզ էր, որ կերպարը ինքալում պետք է լինի։ Եվ դրանից հետո իհարկե բազում անգամներ փորձել պատահաբար հանդիպել ենք լսարանի առջև, զրուցել, բայց ասեմ, որ չափազանց չափի զգացողություն ուներ, ես թե դրսևորում ուներ, ես թե խոսքի կերպ ուներ, եւ ես ասեմ, որ այդ հետքը, որ հոր մասին ինքը շատ է խոսում, ինչքան կարևոր է փաստորեն ծնողի դերը կյանքում, դու հասկանում ես, որ մարդը արդեն բավական պատկառելի տարիքում չի դադարում խոսել հոր կամ ծնողի թողած հետքի մասին, որովհետև իր անձի ձևավորման մեջ, որպես բավական հետաքրքիր եւ չափի զգացողություն ունեցող անհատ, շատ կարևոր փաստորեն դեր է ունեցել հենց հայրը։ Այո, ցավոք։ Էնպես որ, այո, մենք պիտի միշտ հիշենք, որ մանկության մեջ մեր ծնողների դերը շատ կարևոր է, եւ մեր դերը կամ էլ մեր երեխաների կյանքում շատ կարևոր է, որովհետեւ կարող է դառնալ, ինչպես ասում են, մի ամբողջ խորթանիշ կերպարի
լինենք այնպեսին, որ այդպիսի գեղեցկությամբ մեր մասին խոսել, ինչպես Ռաֆայել Քոթանջյանն էր խոսում իր հոր մասին։ Այո։ Այս պահին փաստորեն մենք արդեն կարող ենք նաև ունենալ երաժշտություն ուղիղ եթերում, որից հետո կդիմավորենք նաև մեր հյուրերին։ Խոստացել էինք արդեն, որ ունենալու ենք շատ հետաքրքիր հյուրեր։ Ի դեպ ասեմ, այսպիսի հյուրերին մեկ-մեկ թվում է, որ պիտի շատ լրջության մեջ դիմավորես, պարզվում է իրենք շատ ավելի հումորով քան մենք։ Բայց մենք մեծ հպարտությամբ ներկայացնում ենք մեր հյուրերին ջութակահար Կարեն Ժագալդյան և ալտահար Մաքսիմ Նովիկով։ Կարճ ասեմ, թե ինչին ենք անդրադառնալու և փորձելու մանրամասնել հունիսի 16-ին կամերային կոմպիտացիա անվան կամերային երաժշտության տանը Մենամարտ նվագախմբի հետ մեկտեղ համերգ է լինելու և ինչին է նվիրված համերգը, ժամը 7-ին է լինելու, ինչին է նվիրված համերգը, ես կարծում եմ մեր հյուրերը արդեն ավելի մանրամասն կներկայացնեն։ Բարի առավոտ։ Բարի առավոտ։ Доброе утро. Доброе утро. Բարի առավոտ։ Բարի առավոտ։ Могу сказать Барри Луис. Барри Луис. Молодец какой. Դուք բացարձակ չեք խոսում հայերեն։ Он лучше говорит по-армянски, чем я. Вы научили, наверное. Не совсем, да. Наши дети нас учат армянскому. Мы стараемся учиться. Ну как хорошо. Родители не разговаривают на армянском, а дети учат. Да. Мы специально родили детей, чтобы у нас были дома переводы. Армянских. Армянских, да. Ну откуда дети знают армянский язык? Армяне дети. А вы? Он особенно. Ես չեմ խոստանում, որ մենք կխոսենք թեմայի մասին սիրելի հեռուստադիտողներ, առանձնապես մեծ վստահություն չունենք, բայց կփորձենք։ Ինչին է նվիրված համերգը։ Чему посвящён наш концерт? А что ты меня спрашиваешь? Я тебе перевожу просто, чтобы ты понял, о чем речь. Нет. У вас, наверное, написано там, концерт называется «Поединок». Да. Почему? Потому что так называется наш дуэт. Да, конечно, друг с другом. Не, ну это не равный бой, потому что, ну, скрипка, понятно, это общепризнанный инструмент, известный. Альт — это тема неизвестная. Кабанча — это признанный инструмент. Кабанча тоже признанный инструмент. Скрипка — это не местный. А про альт, в принципе, никто не знает, поэтому, ну, понятно, чем все закончится. И мы вот соревнуемся уже много-много лет. Да. И теперь решили сделать это в Ереване с оркестром, чтобы это было лучше, правильно? Ну, никакого соревнования не будет. Как не будет? Там все и так понятно. Да? Кто победит. А вот а публика, победит? Придет а и, публика придет и победит. Нет, музыка. Музыка. Мы будем играть это, такую, кстати, музыку, это очень важно. Да. Мы будем играть такую музыку, что вот любого человека с улицы возьми, посади в зал, и ему понравится. Это не будет что-то такое вот сложное. Это просто очень красиво. Расскажи немножко про композиторов. Это действительно интересно. Два композитора, которых мы играем в этом концерте. Один из Латвии, один из Италии. Соответственно, Георгий Пелецис и Роберто Ди Марино. С обоими я лично очень сильно дружу. Давно уже. С Гошей мы с 11 года дружим, с Пелецисом. Ему 75 лет вот исполняется на днях. Ученик Арама Ильича Хачатуряна в Московской консерватории в свое время учился. Да, очень много музыки хорошей для меня написал, как говорится, лично. Вот. И одно из произведений, которое мы будем играть с Дудуком, он написал, потому что когда-то мы с ним сидели у него дома, ему позвонил Гидон Кремер, знаменитый скрипач, и попросил его написать что-нибудь, связывающее Запад и Восток. И Гоша такой: что же делать? Я говорю: напиши для альта и дудука и оркестра. И он это сделал. Вот. Я это играл премьеру в Санкт-Петербурге с оркестром Мариинского театра. Вот. А теперь, наконец-то, премьера в Армении будет. Вообще все произведения, которые мы будем играть, это будет все премьера в Армении. То есть вы играете еще в Армении в первый раз или как? Нет, или мы сами уже не первый раз. Эти в Армении, произведения да. прозвучат в Армении первый впервые. Раз. Ես ասեմ, որ նաև փաստորեն Հայաստանի պետական կամերային նվագախմբի հետ համատեղ է լինելու, հա? Վաստակավոր արտիստ Վահան Մարտիրոսյան. Дирижер, главный дирижер, чисто я масу. Он, да, он главный дирижер оркестра. В этом концерте он не участвует, но он, да, руководитель оркестра. И от себя, кстати, хочу сказать, что я очень рад, что буквально недавно оркестр наш был на гастролях в Москве. Они участвовали в международном фестивале камерных оркестров, который проводил Юрий Башмет и его оркестр солисты Москвы к 30-летию их коллектива. И надо сказать, что наши прекрасно показались, отлично выступили. И другие коллеги-музыканты очень хорошие отзывы оставили, организаторы, так что очень мы хорошо. Молодцы. Это вы живете? В Ереване. Да? Да. Мы можем адрес сказать. Ереванцы. Прописку показать. Я хотела вообще спросить.
Живут в Ереване, не разговаривают на армянском. Да, да. И не надо. Мы на улицу не выходим просто. Мы занимаемся в основном. Все время играем, да? Целый день. Հետաք շքիրը, ասացիք, որ ես համերգը Հայաստանում պրեմիերա այսպես, ասաց, որովհետև բոլոր կատարումների առաջին անգամ են հնչելու, բայց որևէտեղ հնչել է, որևէտեղ նվագել եք այն երաժշտությունը, որի մասին ասացիք. Да, эти произведения действительно впервые прозвучат в Ереване, мы их никогда не исполняли в Ереване, и другие музыканты тоже их никогда не исполняли. Но мы в разных странах, это и в Италии звучали эти концерты, и в России очень много где исполнялись. Не говоря уж о том, сколько в принципе мы в очень многих странах и вместе играли, и по отдельности. Профессия музыканта этим прекрасна, что ты можешь путешествовать по всему миру, видеть весь мир и при этом заниматься любимым делом. Это, наверное, профессия мечты, когда все получается. Это такое вранье вообще жуткое. Что ты там видишь? Тебя привезли ночью, тебя выгрузили. Утром ты вот такой вот встал, пошел, порепетировал, тебя пообедали, сыграл концерт, и дальше ты опять куда-то летишь. Ничего мы не видим. То, что я говорил, разница между скрипачами и альтистами. У меня другие условия гастролей просто. Это его привозит. Жуткое вранье. А у меня несколько дней, хорошая гостиница. Это, наверное, просто потому, что ты никому не нужен, у тебя много свободного времени. Համերգը նվիրվում է Գյուրգս Պելեցիսի 75-ամյակին. Его день рождения, концерт у нас 16-го, а его день рождения 18-го. То есть буквально вот через два дня. Да, да, да. А почему не в этот день? Ну так получилось, у нас же свои графики тоже есть, у оркестра есть свой план, и просто 18-е было занято и у нас, и у оркестра, вот 16-я дата была подходящая. Но мы с Георгсом на связи, он одобрил эту дату, так что... Каневер, ты касаться, вот жаманак чек гетнум теснелю, а? Карак в энтер, вот гарте кунен пасторен. Времени не найти, чтобы увидеть. Хамер гунен алу. Бац я так скирю, че гитем, амена цанкали бема вор гарте кунену, а вор не амена цанкали бема. Какая-то есть самая любимая сцена у нас, на которой ты когда-либо выступал? Есть у тебя любимая сцена? Ну вы сейчас скажете Армения? Нет. А я скажу. Не скажи. А ты не говори. Нет, дело в том, что сцена... Если серьезно. Дело в том, что для меня сцена – это комфорт в первую очередь. То есть это должен быть акустический комфорт, тебе должно быть приятно играть. Да? И а еще... зритель, люди, вот это не дают комфорт? И очень важно еще вот там кондиционер хороший. Не, ну правда, потому что когда у тебя в зале сидят хорошие зрители, ты всех любишь, это все твои друзья, а при этом ты весь потный, там за окном орут пайкар, пайкар, менчев верч, ты себя не слышишь, это, конечно, мало приятного в этом. Какая бы ни была эта любимая сцена, но все-таки хотелось бы на сцене слышать, вот как ты играешь, и чтобы там никто не сморкался в зале. Нет, я вообще расскажу, это здравая вот этот контраст мысль. У меня был один случай, когда я сижу, там музыка играет, наш нарек. Да. И вот этот пайкар-пайкар минчев верч, конечно, этот контраст есть, и иногда ты сама сидишь и думаешь, боже мой, вот что тут происходит, и что снаружи. Улице, да. Но во всяком случае, тогда давайте скажем так, вот не знаю, ну зритель, я думаю, для артиста это самое важное. Потому что энергию вы уже получаете, конечно, от них, конечно, не от кондиционера, да, допустим. Все-таки для меня, например, для меня самое важное все равно композитор изначально, который написал то, что надо играть. Ну да, ну понятно. Начнем с этого, да? Потом очень важно... Это мы плавно сейчас вам рассказываем, что зритель не важно. Не-не-не. На самом деле, если... Я вам скажу почему. Потому что я тоже играю на сцене, как актриса. Вот для меня даже, я не знаю, вот в таких случаях даже ты не чувствуешь, кондиционер работает, не работает. Потому что если сидит там народ, кто-то в телефоне ковыряется, я не знаю, там звонит в телефон каждую минуту. Все равно, когда говорят, пожалуйста, отключите телефон, все равно, это не для нас. Никто не слушает, да. Не отключайтесь от зала, вот та самая там четвертая стена, да? Ну, Станиславский говорит, четвертая стена и должно быть, и нет. А Брехт говорит, если немножко. Ну да, теперь мы за кого, да? Ну если по Станиславскому, все равно ты чувствуешь вот не то, что, ладно, там где-то звонит телефон, но это уже энергия, когда отсутствует, ты уже чувствуешь. Вот я про это, не знаю, может быть, были такие концерты, что вы вспоминаете и говорите, вот это был концерт, вот это был зритель, я не знаю, были такие случаи? Нет. На самом деле, это очень хороший вопрос, я его очень люблю, у меня есть своя идея на эту тему, то, что Максим начал говорить. В первую очередь, конечно, акустика зала. Почему это важно?
Потому что тогда у тебя есть возможность любую деталь, которую ты хочешь передать, донести до слушателя. Потому а что есть такие залы? Есть, вот конечно. Где? Ну, вот я в Мариинке играл, шикарный зал. Да? Есть великие залы. Берлин Филармония, камерный зал, шикарный. Берлин, да, где Максим играл, там в Японии потрясающие залы. То есть залы, которые уже намолены, что называется. Как вот, почему это слово существует? В церквях хорошо звучит. В церквях, да, действительно, и так далее. Потом у тебя должен быть инструмент, который позволяет тебе свою мысль, свою идею донести. Почему великие инструменты важны? Потому что они позволяют тебе выразить то, что ты хочешь. Mm-hmm. Да? Правильно Максим говорит, должен быть зал, публика должна прийти, которая хочет услышать то, что ты хочешь сыграть, которая понимает, что ты хочешь сыграть. Мы вчера сидели на закрытии конкурса Хачатуряна. Да. Жарко. Mm-hmm. Жарко. Ну, правда, ну, причем... Уже как-то... закрытие? Да. Ну, да, вчера закрытие. Сидели, сидишь, ничего не делаешь, и все равно потеешь. А сзади женщина, ну, ей жарко, ну, понятно. И вот она вот сидит, вот это вот... Это... Пластмассовый веер. Ага, ну, какая разница? Ей не мешает то, что... А мне, например, мешает, да? А Хачатурян этого не писал. Теперь вопрос. Да, теперь вопрос. А человек, который на сцене, он этот цик-цик тоже слышит. Конечно, да. И публика слышит. И все. И, ну, поэтому я говорю, кондиционер важен. То есть, к чему я веду? Публика начала понять, почему. И 16 числа, я хочу сказать, там хороший кондиционер. То есть, нормальный, там будет не жарко. Да. Это мы сейчас говорим администрации зала. Это мы да? сейчас говорим. Ну, с этим я согласна, потому что я вам скажу, вот у Варкеза был премьер два-три дня назад, и даже хорошие наши друзья, зрители вышли, потому что было ужасно жарко, кондиционер не работает. А я про что говорю. И наш очень хороший артист Артур тоже вот об этом сказал, говорит, вот, не то, что и включить, и не включить. Вот включаешь, и этот звук даже мешает. Потому что, когда артист играет, и этот звук как бы... Вот этот, не знаю, техника и конечно. Искусство как-то несовместимо. Ну ладно, а проблем поняли, кондиционером у нас проблемы. Не, у нас как раз нет. Не, у нас 16 числа, все будет хорошо. Вот по поводу... Вот вы сказали, вот пришли, чтобы услышать как бы красивую музыку, да? Классическую музыку. Я почему спрашиваю, вот мы начали на армянском эфире, да, вот по-русски, ну кстати, ладно, ничего. Есус мой харснельга, дасакан ярежештутян анкалман масин айсоч. Ես հիշում վերջերս հյուր եղավ եւ ասում էին, որ դե դեհ չի տրվում դասական երաժշտությունը. А вы не понимаете, на армянском. Я говорите. Очень трудно как бы понять эту музыку. Вот возможно научиться понять музыку. Если, допустим, ты с детства не слышала, или это искусство в семье не было принято, как бы, возможно? Ту музыку, которую мы будем играть 16 числа, ее возможно понять. Да. Потому что не тяжелая или как? Она потому что создана двумя очень светлыми людьми. Эти композиторы, они, ну, можно немножко сказать, что они дети внутри себя, они очень чистые. Они такие два ангела, да, одному 75 лет, другому там 67. Но они ангелы. Ди Марино вообще... Не, настолько не испорченный, что он в 35 лет его жена выгнала из дома, чтобы он пошел в консерваторию учиться. Она говорит, хватит страдать, давай получи образование, я же вижу, что тебе нравится. Он очень стал поздно писать музыку, и поэтому он не испорчен вот этими лишними знаниями, видимо, которые могли бы помешать ему написать красивую мелодию, что очень часто бывает. Ну, а вообще с классической музыкой это опять-таки очень хороший вопрос. Вот это мнение, что тяжело и так далее. Да, конечно, тяжело во многом, потому что это огромный пласт информации. Просто огромный. Мы же, когда приходим в галерею, где висят картины, мы же, к сожалению, не знаем все про них. Угу. Да, то есть мы видим только внешнюю, скажем так, оболочку и судим, нравится, не нравится. Но там же есть информация. Почему художник написал этот сюжет, краски, почему выбрал эти краски, почему в этой технике, почему этого размера вообще в конце концов и так далее. И в идеале мы должны стремиться все это знать, потому что тогда мы будем получать вот этот весь объем информации и весь этот и объем удовольствия. Я сейчас хотя хасум я говорю, грекануцюна хасканала, а мы нахпетке чаначел херинакин. Дуказатик говорю, в 35 он только начал. Вот Ким Ки Дук в 40 лет только снял свой первый фильм. Великий Хачатурян вот, консерваторию закончил в 20... Сколько мы там? Ну, да, да, да. 27-28. Ну, я второе образование, вот актерское мастерство, я только поступила в институт в 27 лет.
потому что впервые не знала, не чем я хочу стать. Не побоимся привести эту цитату, но Владимир Ильич Ленин говорил: учиться, учиться и учиться. И еще. Вот любимый композитор, вы сказали про Араба Хачатуряна. Любимый композитор есть у вас? У Максима Арамовича Хачатурян, конечно же. Да? Могу сказать так, что любимый композитор, наверное, это тот вот, которого я сейчас вот постоянно ношу в себе. И, наверное, это Димарина. На данный момент точно он. Потому что... И вот вы говорили, вот когда вы спросили по поводу зала, по поводу того, как реагирует публика, то, как реагирует публика на его музыку, тот концерт, который я буду играть, Нереиды, это про трех богинь, дочек Нерея, бога, там Галатея, Амфитрита, в общем, Фетида, Амфитрита. Это мифические. Мифические, да. Он написал для меня, он мне посвятил этот концерт, и он, я сейчас не хвастаюсь тем, что он посвятил, а он какой-то настолько вот мой стал, настолько мне в нем хорошо в этой музыке, настолько я, недавно, пару месяцев назад я играл в Перми с оркестром местным, очень хороший оркестр. Ну, народ взорвался, то есть, взрывается публика, и ты стоишь такое от счастья, потому что ты понимаешь, они никогда не слышали, кто такой Роберто Ди Марино, они не представляли, что для альта может быть написана такая красивая музыка. Современная. Современная. А она настолько современна и при этом благозвучна, что у людей восторг от того, что они понимают, что они не зря пришли, они не зря потратили время, им очень хорошо. Ты чувствуешь себя мифическим? Да, я чувствую себя еще одной Нереидой. Они будут на концерте? Нет, к сожалению, нет. Надо сказать, что Георг Спилецис был в Армении. Да. Ровно 10 лет назад мы его привозили на его предыдущий юбилей. Он был абсолютно в восторге, был влюблен в Армению. Мы поездили везде, очень много мест он увидел. В Гарни, когда подошли к храму, и там вот это вот... потрясающая панорама, да. И он там, кстати, задумал. Он вдохновился, он много написал потом. Для нас, после Армении, для Максима. Он много написал хороших вещей. Да. Ну, я каждый раз этот вопрос, когда задаю, я сама понимаю, что со возрастом меняется и вкус, и мировоззрение. Ты не можешь, допустим, всю жизнь любить какого-то одного композитора, я не знаю, или актера. Потому что все меняется, информация приходит, и ты думаешь, как я могла вот любить, допустим, этого или не того. Или наоборот, ты думаешь, как я могла любить вот такого или понять, в этом возрасте вот такого артиста. Нам сложно с вами согласиться, у мужчин по-другому. Да? Да. И как? Ну так, ты сейчас хочешь более постоянно. Он хочет рассказать про свое постоянство. Да ладно, это такое ложь, что не надо. Но мы же на телевидении, мы же не можем все рассказать. Ну понятно, но я думаю... рассказывать о лучшем. Вы говорили о светлом вот этом, вот это чувствуется, я не знаю, это передалось как бы, но в прямом эфире вы не такие вот... нудные такие композиторы, веселые такие, с юмором. И я думаю, вот артист должен быть вот таким. Это неважно, он актер, он композитор, он, не музыкант, знаю, певец, да. Музыкант. Вот когда вот это чувствуется, вот это солнце внутри, и вообще говорят, что юмор всегда спасает везде, в любом ситуации. Я думаю, вот вы вашим настроением уже дали такой... стимул, что надо побывать в этом концерте. Приходите. Спасибо большое, что были у нас в гостях. Мы очень рады вас видеть. Пусть будет очень многие такие вот эти концерты, и мы будем с удовольствием вас пригласить. Да. Мы все со своей стороны сделаем для этого. Спасибо большое. Ничего, мы смотрим, а испахим. Говаст. Мы верчин анкам хищечны, вот хунисы тасна вецин. Жамы тасны инин, комитаси анван камерайн ережештутян тана, мэнам март. Խորագրով շատ հետաքրքիր համերգ է տեղի ունենալու, ես արդեն հասկացա, որ ինչ դրական դիտքերով է լինելու այդ համերգայով։ Հրաշալի մարդկանց կատարմամբ ես առաջարկում եմ յուրաքանչյուրից սիրելի հեռուստադիտողներ, ովքեր առիթ ունեն հիմա մեզ հետևելու, ներկա գտնվելու այս պոզիտիվ համերգին։ Իսկ մենք կհանդիպենք Գովազդից հետո։ Տեսանյութը ես կարծում եմ նաև մի քիչ ակնարկում է, թե ով կարող է լինել տաղավարի իմ հյուրը, շատ սիրելի հյուր իմ կողմից, ես ուզում եմ սիրով ներկայացնել հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ Սեթրակ Մամուլյանը և Ուդիլի Տոլմայի համահայկական 11-րդ փառատոնի համակարգող Անին Ազարյանը։ Բարի առավոտ։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։
Այդ գեղեցիկ փառատոնի մասին ենք խոսելու անդրադառնալու, որ արդեն 11-րդ անգամ է տեղի ունենում. Պարոն Մամուլյան, առաջին հարցս, որ ուզում եմ ուղղել, այն նպատակը, որի համար հա գուցե միտված էր այս փառատոնը, մի քիչ դուք գաղտնիքները կբացեք ու նաև արդյոք ծառայեց այդ նպատակին, արդարացրեց իրեն, թե ոչ? Եվ ծառայեց, եւ ծառայում է, եւ ծառայելու է, որովհետեւ փառատոնը 11 թվականից իրականացրինք եւ իրականացրինք այն դեպքից հետո, երբ մեր Թշնամի երկրի նախագահը անդրադարձավ իրենց ազգային ակադեմիայի բացման, գիտությունների ազգային ակադեմիայի բացման օրը անդրադարձավ Հայաստանին ընդհանուր պատմության, խեղաթյուրման եւ նաեւ խոհանոցի եւ հատկապես տոլմային, եւ տեսեք արդարացնել այսպես է, մենք ամեն անգամ, երբ որ իրականացնում ենք տոլմայի փառատոնը, արձագանքը գալիս է Թշնամու երկրից եւ մի քանի նույնիսկ հայտնի մարդկանցից Հայաստանում, որպես նեգատիվ։ Այդ մի նախ ընդհանուր Ադրբեջանը եւ այնտեղ հատուկ մարդիկ կան, ովքեր հետևում են մեր գործունեությանը, նրանք են բողոքում, եւ Հայաստանում մի քանի մարդիկ կան, որ միշտ փնովում են, իբր թե դա տեղ ինչի։ Իսկ ինչով տեղ ինչի, եթե մենք փրկում ենք հենց մեր մշակույթը։ Այդ մարդիկ չեմ ուզում անունտամ, ուղղակի խղճում եմ իրենց։ Դե արդեն չենք էլ զարմանում։ Ինչով են փնովում, ինչն է։ Չգիտեմ, իրենք համարում են, որ տեղին չէ տոլմայի փառատոն իրականացնելը, այլ երկի փառատոն, հատկապես այլ երկի, չգիտեմ, ժուրնալիստիկայի միգուցե փառատոն տեղին է, բայց այդ մարդկանց ուզում եմ խղճալ ուղղակի եւ ասել, գիտեք, ուղղակի իմանան, որ պետական կամ ընդհանրապես այլ բյուջեից որևէ կոպեկ տոլմայի փառատոնը մինչ օրս ոչ մի գ մի անգամ 11 թվականին 500,000 դրամ են տվել ու վերջել, որևէ աջակցություն չի ունեցել, հանգիստ հանգստացեք, դուք էլ արեք ձեր։ Ես կարծում եմ խոթիրը նաև նրանում է, որ ուտելը չի ձևավորվում մարդկանց մոտ որպես մշակույթ եւ մշակույթը պահպանել, ուտելը ընդհանրապես ապրելու համար կամ չի ապրելու համար, որը սկսում է աղոթքով։ Չգիտեմ, բայց սնվելը սկսում է աղոթքով։ Այո, այսքան բարձր է սնվելը իրենց ենթադրած երկու բարի։ Դե դրա համար եմ ասում, ես կարծում հենց այդ է խնդիրը, որ իրենք չեն ընկալում։ Ես հիշում եմ, որ 16 թվականին, երբ դուք ինձ հյուր էիք եւ էլի մենք անդրադարձանք փառատոնին, դուք այդ ժամանակ ինձ նվիրեցիք մի գիրք, որտեղ կար 50 տոլմայի բաղադրատոմս եւ ես ապշած էի այդ ժամանակ, որ արդյոք այսքան տոլմայի բաղադրատոմս ենք մենք ունեցել։ Տեսեք, մենք անընդհատ ասում ենք, որ այդ փնովում են, դրա համար մշակույթի մեջ իրենք նուրնել են ուզում, օրինակ արդեն դարձնել իրենց, իրենք քամանչանել են ուզում, թե արդեն կարողացել են, ինչ վերաբերում է Սայատնովային, այսինքն նրանք ամեն ինչ են փորձում դարձնել իրենցը։ Իսկ այստեղ փաստորեն դեռ ողոքներ կան, որ ինչու է տոնվում։ Դե դրանք եթե չլինեին, էլ միգուցե տխուր լիներ, այդ ողոքները թող լինեն, շատ զվարճալի է, շատ զվարճալի է, մարդիկ կան, որ իրենց ուղղակի անբավարարված են զգում, չգնահատված, բայց իրենց ներաշխարհը, երբ որ տեսնում ես, շատ լավ է, որ լավ էլ գնահատված չեն։ Ինչևէ, մենք լավ ուրախ բաներից խոսենք, տոլմայի փառատոնը մեր երկրի հասարակության համար, այն մարդկանց համար, ովքեր հետամուտ են մեր ինքնությանը, մեր ինքնատիպությանը, սպասված միջոցառում է, եւ դա մեզ ուրախացնում է։ Տոլմայի փառատոնը մինչև կովիդը տարածվեց նաև Վրաստանում, իրականացվեց, ամեն տարի իրականացվում էր, նույնիսկ Բուրյատիայում, Ամերիկայում, Ռուսաստանի տարբեր երկրներում, այսինքն մենք հայտարարել ենք ամբողջ մայիս ամիսը տոլմայի ամիս, եւ սա այս նախաձեռնությունը ընդունվեց, եւ մարդիկ, մեր ընկերները կամ ոչ, այնքան ընկերները տարածեցին եւ նորից վերականգնվելու այդ ամեն ինչը, որովհետեւ տոլման հայկական կերակրատեսակ է, հայկական կերակրատեսակների ծիսական նշանակություն ունեցող կերակրատեսակներից մեկն է, եւ դրանով մենք մեր երկիրը մեկ է դարձնելու ենք ավելի գրավիչ զբոսաշրջիկի համար, մեր մշակութային ոչնչական ժառանգությունը առաջ ենք տանելու, եւ որքան էլ մարդիկ լինեն, որ անտեսեն կամ ոչ կարևոր համարեն, ավելին ասեմ, ազգային խոհանոցի զարգացման ռազմավարական ծրագիր ենք շուտով ներկայացնելու, եւ այդ ռազմավարական ծրագրով առաջ ենք տանել մեր ազգային խոհանոց։ Պարոն Մամուլյան, այս պայդրությամբ դոլման ինչ կարգավիճակում է, այսինքն գրանցում եւ այլն, սենց ունեցել ենք հաջողություն այդ առումով, թե դոլման, ախ, ասեմ, դոլման ներողություն, այո,
Հիմա մենք մեր կազմակերպությունը մշակույթի նախարարության ներկայացրեց տոլմայի տարատեսակը, որպեսզի ուսումնասիրություններ եւ քննարկումներ լինեն եւ ընդունվի որպես մշակութային ժառանգություն ճանաչի նախարարությունը։ Այդ գործընթացը ընթանում է։ Մենք պիտի նախ հասկանանք, ճանաչենք եւ գնահատենք, բայց նաեւ այդ կերակրատեսակը հենց այնպես բաղադրատոմս չի, որ տանք եւ կառավարությունը կամ մշակույթի նախարարությունը ընդունի։ Դա երկար մշակումների արդյունքում պիտի լինի, նրա մթերքները, մթերքների հետ միասին նրանց կենսաբանական, այո, կենսաբանական արժեքը, սննդային արժեքը, էներգետիկ արժեքը, մի խոսքով բավականին աշխատանք կա եւ կանենք առաջ։ Ես ուզում եմ Անիին հարցնել, որպես համակարգող փաստորեն, հիմա ինչ, նախ որտեղ է անցնելու փառատոնը, ինչ կերպ է անցնելու, ինչ առանձնահատկություն կամ յուրահատկություն է ունենալու այս տարի կամ գուցե եւ չի ունենալու, եւ ովքեր կարող են ներկա լինել, ինչ պիտի անեն ներկաները, մի քիչ մանրամասն պատմեք մեզ։ Ուրեմն այս տարի փառատոնը լինելու է Զվարթնոց պատմամշակութային արգելոց թանգարանի տարածքում։ Մենք արդեն 3-րդ տարին է, որ այդտեղ ենք նախաձեռնում, նաև ցանկանում ենք այդ կերպով արգելոց թանգարանն էլ հանրահրճակել, որ այցելուները եւ զբոսաշրջիկները նաև ծանոթանան մեր այսպես մշակութային ժառանգության հետ։ Այս տարի փորձել ենք ավելի հետաքրքրացնենք ծրագիրը, նախ կներկայացվի աշխարհ ամենաերկար տոլման 150 մետր երկարությամբ, դա ռեկորդ է։ Այո, այո, ով է հեղինակը այս տեսազանց։ Էլեգանտ ռեզորտ հյուրանոցային համալիրի ավագ խոհարար Նիկոլայը ինքը կներկայացնի։ Նաև 2019-ին ունեցել ենք 100 մետր երկարությամբ տոլմա, որը բավականին մեծ արձագանք է ստացել, հիմնական որ տեսնենք լրատվական ոչ միայն հայկական լրատվական շուկայում, այլ նաև միջազգային շատ են անդրադարձել։ Նաև ավելացրեցինք այս տարի վարպետաց դասեր, քանի որ զբոսաշրջիկները շատ են բավականին, ցանկանում ենք սովորեն մեր մշակույթը, այսինքն կսովորեն լավաշ թխել, օրինակ փախլավա պատրաստել, կավագործություն եւ այլն։ Ինչպես նաեւ երաշտական ծրագիրներ ենք փորձել այսպես բազմազանեցնենք, հրավիրել ենք հայտնի երգի եւ պարի խմբեր, որպեսզի նաեւ տեղում վարպետաց դասեր լինեն պարի թեմայով, այսինքն կսովորեն տուրիստները ազգային պարեր պարել։ Նաև կներկայացվեն տաղավարներ զուգահեռ, մոտ 30 տաղավար է լինելու ներկայացված, բազմատեսակ տոլմաներ են ցուցադրվելու, շուրջ 60 եւ ավելի տեսակներ կներկայացվեն։ Ինչպես նաև ունենք մրցութային անվանակարգ, այստեղ լավագույն համ, լավագույն տեսք, լավագույն մտահղացում եւ բացարձակ հաղթող անվանակարգերն են, դա արդեն տաղավարներն իր մեջ մրցելու են եւ ժյուրին է գնահատելու։ Իմիջիալոց ժյուրիի կազմում այս պահին ունենք պատերազմի հերոսներ, մի մասը որոշել ենք, որպեսզի պատերազմի հերոսները գնահատեն։ Եվ վերջում արդեն հաղթողը կստանա լավագույն տոլմա պատրաստող, այս 2022 թվականի լավագույն տոլմայի տաղավարները։ Պարոն Մամուլյան, 60 տեսակ տոլմա, սրանք բոլորը մեր հայկական ամենատարբեր տարածաշրջաններում տեղ գտած մշակույթի մեջ եղած տոլմաներն են, թե ընդհանրապես ազգային խոհանոցի, եթե ասում ենք մենք ազգային խոհանոցի կերակրատեսակ, դա պարտադիր չի, որ դա անպայման ունենա 3000 կամ 15000 տարվա պատմություն։ Յուրաքանչյուր կերակրատեսակ, խոհանոցը դինամիկ զարգացող մի երևույթ է, նա կարող է զարգանալ տարբեր ճյուղեր, տարբեր ելևէջներ, տարբեր համային երանգներ, տարբեր տեսքով, եւ սա խոհարարի խնդիրն է, եւ խոհարարի նաեւ մոտիվացիան է, որ կարողանա։ Այսինքն այդ 60-ից կարող են շատերը վերջերս հայտնագործված լինի, վերջերս մտահղացում, վերջերի այդ երիտասարդների մտահղացման արդյունք լինի, եւ դա շատ նորմալ երևույթ է, շատ նորմալ։ Հնագույն կերակրատեսակը տոլման, տոլի բառից է ծագում, տոլի հին հայերենով, ուրարտերենով, այսինքն ուրարտական ժամանակների հայերենով նշանակում է խաղողի վազ։ Եվ տոլմա դա մալ ասը անվանել են նաև այծի միսը ժամանակին, եւ եթե մենք ուսումնասիրությունները ուսումնասիրում ենք, տեսնում ենք, որ գարի եւ այծի միսը մեր ընդհանուր սննդակարգում 57 եւ ավելի տոկոս է կազմել, եւ այծի միսը շատ հնարավոր է, որ հենց այդ խաղողի տերևից եւ այծից լինի, եւ ինչ կա նաեւ դրան միացնող, տոլման նա սփխեչի ծիսական կերակուր է, սփխեչի ժամանակ ասում են սփխեչի ուլ են կախում թոնրի, ինչի համար, որովհետեւ ուլը
միակ կենթանին է, որը փչացնում է գինու հումքը, այսինքն խաղողը։ Եվ սա փեչը գինու տոնի հիմքի վրա է ստեղծվել, նախաքրիստոնեական։ Եվ ուլը կախել են որպես պատիժ եւ այդտեղից քաղության նոխած բառն է դուրս եկել։ Եվ այստեղ տոլման եւ այծը, խաղողը, տերևը եւ այլն, սրանք ես ենթադրություններ եմ անում, իհարկե ես մեզ գիտնական չեմ, բայց ուսումնասիրությունները բերում է դրան է հանգեցնում։ Շահկապած է մեկը։ Շահկապած է, իսկ ինչու է այդ դեպքում տոլման սփխիչի ցիսական կերակուր։ Եթե դա կապ չունի այծի հետ, կապ չունի մա։ Եվ ընդհանրապես, գիտեք ինչ, տոլմա նա խաղացին կերակուր է։ Այնպես ինչպես գինին խաղացին է։ Եվ այստեղ տոլին դոլի սարքել եւ ասել թե այն դը տարը փոխում շատ, որովհետեւ դոլ դուրմախ բառն են թուրքերը առաջ տանում, իբր թե լցոնված է իրականում, դա որևէ քննադատության չի դիմանում, որովհետեւ տեսեք, կա Ստամբուլում մի պալատ, դոլմա բաղչը է գոչվում, այդ իրենց ինչ են ասում, թագավորի անունը ո՞նց էին դրան կոչում, սուլթանի ապարանքն է, միջալոց հայ է կառուցել Բալյանը, եւ բաղչեն ենք հասկանում եք այգի, բայց դոլդուրմախ ինչ է, լցոնված այգի է կոչվում, թե խաղողի այգի այն ամենայն, որևէ խնդ, իսկ մեր դալմայի այգին ինչ է կոչվում, դալմայի այգին է կա, դա խաղողի այգի է միայն, եւ ընդհանրապես այգի նախկինում կոչել են միայն խաղողի այգիները, մնացած այգի չի կոչվում։ Այստեղ գիտեք ինչ, նստել, ապացուցել, չգիտեմ, իսկ ինչու պիտի մենք ապացուցենք ուրիշին մեր ժառանգության պատկանելությունը, ինչի պիտի ապացուցենք, ես որևէ պարտավորություն չունեմ ապացուցելու, թող ուրիշ ապացուցի իր այստեղ լինելու ժամանակաշրջանից, թե ինչ է ստեղծել մարդկության համար, այդ քոչվորները ինչ են ստեղծել, որ հիմա էլ, բայց այս ամեն ինչը հասկանալի է, մենք այդ պայքարը տանում ենք, այս ամեն ինչը նորմալ է, այս ամեն ինչը մեր պայքարն է, որպես սա մեր խրամատն է, խորանոցը եւ խորանոցի մասով այս մշակույթի մասը մեր խրամատն է, մենք այդ խրամատով պայքարում ենք, մենք ուղղակի մեր հասարակությանը հորդորում ենք, որ այս կամ այն երևույթների մասին եթե տեղեկացված չեն, իզուր արտահայտություններ, կարծիքներ չհայտնեն։ Անիմաստ չխոսեմ։ Անիմաստ, վերջերս ես նորից մեր Սփյուռքահայ մի ընկերոջ, որ Facebook-ի իմ ընկերներից էր, ինքը իհարկե լրիվ ամբողջությամբ ուրիշ մասնագետ էր, եւ հիմա բայց սովորույթ է դարձել, բոլորը ամեն ինչի մասին խոսում են, բոլորը ամեն ինչի մասին կարծիք են հայտնում, բոլորը ամեն ինչի ասում են, չէ՞, հայերը միայն լավ խորհուրդ են տալիս։ Չէ, էլի նորից այդ բան, թուրքերեն բառը, ինչ խնդրեցի ասի, եղբայր ջան, ինչով զբաղվել ես, զբաղվի դրանով, եթե բան չես հասկանում, ինչով որ մի արտահայտվում ես, ինչ ես, որ դրանից քիթդ ամենտեղ ծրը իմա։ Հետաքրքիր է, որ կարողացան, ես չգիտեմ ի՞նչ ձևաչափով, այնուհանդերձ կարողացան այնպես անել, որ հայը սկսեց կասկածել իսկապես իր արմատների վրա, իր մշակույթի վրա, ու ինչ թող բառը թուրքա, Դեմիրճյան բառն էր թուրքական, Դեմիրճյանը հա թուրքա, Դեմիրճի բանը այդ բանը նշանակում։ Չէ, եթե այդպես խորանանք, այնքան ազգանուններ ու անուններ ունենք թուրքական, հա բառը, բայց ես ուզում եմ, բայց ինչի՞ պիտի բառը չլինի, եթե Օսմանյան կայսրությունում արգելված էր ոչ թուրքերեն խոսելը, ինչի՞ պիտի հայերեն խոսային, հրեորեն հետապնդել էր։ Ես ուզում եմ անցում կատարենք, տխուր թեմաներից չխոսենք, չնայած որ կանաժեշտ է, ես ուզում եմ խոսենք Համլետի մասին, ուզում եմ ասել, որ շատ ընկերներ ունեմ, որ արդեն բազում անգամներ մեր եթերները հետևում են, նայում են, տեսնում են, եւ հատկապես խոհանոցի հատվածը շատ են հավանում, որովհետեւ Համլետը իր պատրաստվածությամբ, իր պրոֆեսիոնալիզմով ամեն անգամ ասա Անուշ, որ զարմացնում է մեզ եւ նաեւ շատ հեռուստադիտողներին, Անուշն էլ բազում անգամներ առիթ է ունեցել լսելու լավ կարծիքներ Համլետի մասին։ Ինչ խորհուրդ կտաք պատրաստի Համլետը մտակա օրերին, որ Համլետը մեր կազմակերպության նաեկտիվ անդամներից է հայ խորհրդական ամենդրի զարգացման եւ պահպանման, եւ իմ խորհուրդը չէ, որ պիտի ինքը, կարծում եմ, չգիտեմ, ինչ մտածել։ Ինչ ցուցանել են այդ պատմությանը։ Այո, ես ծանոթ եմ, ոչ թե մոռացել է Համլետը։ Ծանոթ եմ իր ոճին, հավանում եմ, եւ գիտեմ նաեւ որտեղ աշխատում, մեր այլ ընկերների հետ է աշխատում, ինքը ներգրաված է մեր երիտասարդ խորհրդարանների հետ, տանող ուժի այդ երիտասարդ խորհրդարանի ցանկում։ Ինչ մտածել ունես ներկա պահին, բլուր ունենք,
ավանդական հայկականի հայկականից բլուրն է բայց այս պահին պատրաստում եմ շատ համեղ դեսերտային նո հիանալի այսօր դեսերտ եք պատրաստում բայց հետաքրքիր է մենք գուցե եւ մեր առավոտյան ծրագրի արդ կունենանք պատրաստելու տոլմա հենց տոլմայի փառատոնի օրը բայց ես կուզեի հարցնել քանի որ մենք խոսում ենք որ հա բարի նշանակությունը խաղողի այգիներ այսինքն խաղողի թփից ենք հետեւաբար պատրաստում բայց կա այնտեղ տեղ գտնելու է փառատոնին կաղամբով տոլման ավելի շատ ամառային տոլման ինչպես ասում են շատերի սիրելի եւ բանջարեղեններով եւ ամեն տեսակ նույնիսկ կանեփով տոլմա է լինելու որ արդեն քանի տարի մեր ֆավորիտն է ու դա բանը միայն կանեփ է թե հետը ինչ որ իհարկե մենակ կանեփ թե ուղղակի բանը կանեփ է ձկովկա կարտոֆիլով ծավամթերքով դրանք բոլորը տարբեր մարզերից վերականգնումս տոլմայի տեսակներն են օրինակ գավառում ընդունված է կարտոֆիլով տոլմա հաստատ փորձած չեք լինի հրաժարվում այո իսկ կա քաղցր տոլմա փորձ եղել է քաղցր տոլմա պատրաստելու ահա դիման փորձ եղել է ի՞նչ է բաղադրությունը ի՞նչ է իրարել համլետ բաղադրությունը հատապտուղներ էր ու բանակոտայի միջուկով ստեղծել ենք տեղական ունքի վրա եւ դա եփել է ուրեմն Շիրակում կա ավանդույթ սովորական մեր տոլման մատուցում են շաքարի փոշիով սովորական մեր տերևով խաղո տերևով տոլման մատուցում եւ այդ համադրությունը ձեզ ո՞նց է գիտեք ինչ համադրությունը բնակլիմական պայմանների հետ կապված բան է եւ բնակլիմական պայմանները մեր Հայաստանում 7 տարբեր բնակլիմական պայմաններ զոնաներ կան 11 գոյություն ունեցող զոնաներից 7-ը տարբեր զոնաներ Հայաստանում գոյություն ունի։ Դա նշանակում է 7-ը տարբեր սնվելու կարգ, 7-ը տարբեր համային միջավայր եւ ընդհանրապես կարգ 7 տարբեր սնվելու։ Ինչպես որ Շիրակում միգուցե լավ է, միգուցե այդտեղ լավ չի, ես չգիտեմ։ Բայց մարդիկ արել են օգտագործում են եւ հետաքրքիր է, բայց պատի ասեմ։ Հիմա որ օրն է տոլմայի փառատոնը։ Հունիսի 19-ին։ Հունիսի 19-ին ժամը մեկնարկում է 15:00-ին։ Ահա 15:00-ից բոլորը կարող են գալ։ Այո, իհարկե։ Մուտքավճարով է իհարկե, պիտի ասենք, այդ վճարի մի մասը գնալու է Պատամշակութային արքելոց թանգարանին որպես օգնություն, եւ մի մասը գնալու է այդ գեղարվեստական մասը ապահովելու համար։ Ահա, եւ մենք փաստորեն ազատ, այսպես ասած, մուտքով կարող են բոլորը գալ ու վայելել մինչև ժամը 20:00։ Ահա։ Ուտելու ժամանակ է։ Ես եթե պիտի ասեմ, որ ընդեր միայն ուտելու չէ, պետք է ընդեր լինել, բացահայտելու այդ բաղադրատոմսերը համային, որովհետեւ այո, դե մսով տոլման ենթադրենք տանը մեր ծնողները անընդհատ մենք մեր սիրելին է, անգամ նոր տարվա հա սեղանին անբաժան մասն է։ Այո, նա քիտակրկիր է, մենք ունենանք այնտեղ բաղադրություններ այդ տաղավարները, որ մարդիկ կարողանան վերցնել։ Անշուշտ, այո, այո, բաղադրությունները կլինեն, մրցույթ կլինի, մրցույթ ժամանակ էլ բաղադրությունները կտան բանին։ Մեր ժամանակ այն հարսնացուն կամ ապագա հարսը, ով տոլմա պատրաստել չգիտեր, շատ դժվարանում էր նրան ամուսնացնել։ Այն լավագույն առիթն է գալ տոլմա պատրաստել սովորել եւ հիմա այստեղ հարցում տոլմա պատրաստել գիտես թե չէ ու այստեղ լրություն է։ Ես քեզ չեմ հարցնում, ինձ եմ հարցնում։ Գիտեմ։ Ամսի 19-ին գիտի կսովորեմ։ Չէ, ես չգիտի ամսի 19-ին կիմա։ Ես եթե բարդ ունեցել եմ պատմելը, որ չգիտեմ իմ թփով տոլմաները երկու անգամ փորձ է եղել մայրիկից զատ պատրաստելու, չգիտեմ ինչու ինձ մոտ դառնում է շատ բարակ երկար սիգարների նման ու այնպես է դառնում է գիտեք հայրենակիցներն են այս պատրաստում շատ լավ են դա ես առաջին անգամ հիշում եմ որ հայրիկիս ասացի որ տոլմա եմ պատրաստել ինքն էլ արտեր գրում էր ապրում ու այն որ հայկական տոլմա ինչ լավ է բացում ասում է ես ի՞նչ է ասում տոլմա ասում է հո լավ բայց դա շատ բարակ երկար գեղեցիկ էր տասվել ասում է լավ է թե ինչ հլը համը լավը կլինի գոնե դու այդքան հավես ո՞նց ես արել, ես ասում եմ ես հավես չեմ արել, տենց ստացվել է։ Իրականում այդ ամփորձության արդյունքում ստացվեց, բայց ված չէր։ Բայց ես ուզում եմ ձեզ ասել շնորհակալություն, պարոն Մամուլյան, որովհետև մենք առիթ ունեցել ենք դեռ արդեն 16 թվականից ի վեր, երբ ես առիթ եմ ունեցել անընդհատ հյուրընկալելու ձեզ տաղավարում ու լսելու, որովհետև արդեն քանի տարի է անում, հա, լսելու թե ինչ է արվում առհասարակ հայկական խոհանոցը եւ այդ մշակույթը պահելու, պահպանելու մերը պահելու համար ես գիտեմ ինչ ջանք եք դուք դրել, ես գիտեմ անգամ այդ, չգիտեմ, բարկության արմատները որտեղից են գալիս, որովհետև մարդ ով փորձում է ամեն ինչ անել, որ քո ազգայինը
պահպանվի ինչ որ կերպ, դրա համար արվում է ամենատարբեր ձևաչափով, ամենատարբեր սկսացած ՅՈՒՆԵՍԿՕ-ում այդ պայքարները տանելուց, վերջացրած փառատոններից, եւ ես որպես հայ իսկապես անգամ ամաչում եմ, որ հենց մեր հայրենակիցը կարող է ոչ թե նպաստ խոսել այդ արած գործին, դա կարող չունի փառատոնը թե ինչ է, այլ ընդհակառակը ի վնաս խոսել, եւ ամենամեծ ցավը, որ դա հենց հայն է անում։ Մեծ հավակնություններ ունեցող հայ է նույնիսկ մշակույթի նախարարի տեխնացում։ Լավ, այդ կապ չունի։ Մենք աշխատում ենք, աշխատել ենք եւ աշխատելու ենք։ Ես ուզում եմ նաեւ նշել, որ այս տարի մենք ունեցանք երիտասարդ համաշխարհային օլիմպիադայի մասնակից խոհարարի եւ առաջի տեղ առաջի մի ամենակարգում առաջի տեղ վերցրեց։ Համաշխարհային օլիմպիադայի մասնակից Հնդկաստանում։ Այսինքն մենք ոչ միայն այդ զարգացնում ենք խոհանոցի բան, այլ նաեւ ուսումնական հաստատությունների ծերտ համագործությամբ երիտասարդ խոհարարներին ենք ներգրավում, այո։ Մենք չենք ունեցել միջի հիմա միջազգային կարգի մրցավար։ Հիմա արդեն վաղը մյուս եթե այս տարի չհասցրին, մյուս տարի կունենանք միջազգային մրցավար։ Իհարկե հայտնի մեր Արբի Ղարախանին։ Սկսեցիք դրան իրան առաջ տանել, որ անպայման որտեղ որևէ մրցույթի մասնակցելիս, եթե դու չունես դատավոր, այդ սպորտում էլ այդպես։ Դու կարող ես չմասնակցել ուղղակի։ Այո։ Մենք շուտով կհամագրվենք համաշխարհային խորհրդարանական ասոցիացիային։ 20 եւ ավելի տարիներ Ադրբեջանը խանգարում է, որ մենք չմասնակցենք, անհամագրվենք այդ կազմակերպությանը։ Մենք հիմա ճեղկել ենք այդ գաղապարը եւ անմիջական հանդիպումով Թոմաս Գուգլերի հետ մեր կազմակերպության փոխնախագահ Տանորենը հանդիպել է եւ մենք շուտով կանդամագրվենք այդ կազմակերպությանը։ Այսինքն մենք միայն Տոլմայ փառատոն չենք անում ու գնում տանը նստում, սպասում մյուս փառատոնին։ Ես դա եմ ուզում ասել, ես բազմիցս այս տարիների ընթացքում շատ լավ տեսել եմ եւ լսել եմ տարբեր արդյունքներով հանդիպման ժամանակ, թե ինչ աշխատանք է կատարվում։ Ամեն մարդ թող իր գործով զբաղվի։ Ով որ այո, հետեւում է շատ լավ գիտի։ Ամենավատն այն է, որ մենք անընդհատ առիթ ենք ունենում լսելու, որ շատ ու շատ իրավիճակներում հիմա հավակնոտ են հնչում այդ հայտերը, ինչպես ասում են, եւ այդպես հավակնոտ էլ մնում են։ Ամենավատն այն է, չնայած որ բարի բովանդակությունը դժվար հասկացվի շատերի համար, ես շնորհակալ եմ, որ մեր հյուրն էիք։ Շնորհակալություն, հաջողություն եք մարդու։ Տեղը, որտեղ լինելու է փառատոնը, խնդրում եմ եւս մեկ անգամ հիշեցնել։ Զվարթոց պատմամշակութային արքելոց թանգարանի տարածքում հունիսի 19-ին ժամը 15:00-ին։ Մեկնարկում է, համեցեք եւ ճանաչենք 2-րդ փառատոնը։ Այո, ճանաչենք նաեւ մեր խանութը մի քիչ ավելի արմատներից։ Այո։ Մեզ մոտ այս պահին գովաստ, որից հետո շարունակենք։ Ահա ճանապարհեցինք մեր հյուրերին, հիմա Համլետը կիսով չափ պատրաստ վիճակում խոհանոցի հատվածում է, չնայած արդեն պատրաստ է Համլետ։ Դեռ ոչ։ Մի փոքր սար չի նոր, 3 օր չեմ ուզում ընկնել։ Այսօր արագ եմ պատրաստ։ Երբ ամենի պատճառով մենք մի քիչ տապում ենք, դե ես կարծում եմ յուրաքանչյուր տանը պատրաստողին պարզ է, որ ցանկացած խմորեղեն տակ-տակ չեն մատուցում։ Չնայած չէ կարող են լինել, օրինակ տակ գաթա կարելի է, դե չի կարելի առհասարակ այնել խմորը տակ վիճակում ուտել։ Դե հա, առողջությանը վնաս է, բայց երբեմն հաճելի է։ Ես հիշում եմ, որ մի անգամ բոլորին իմ ընկերուհիներին ասում էի, որ ես դիետայի մեջ եմ, որ ես չեմ ուտում քաղցր, եւ այդ երկար բարակ պատմության ընթացքում ներս է մտնում մեր մյուս ընկերուհին տակ գաթաներ թխած, իսկ ասեմ, որ նրա մոտ թոյակապես տածվում ցանկացած խմորեղեն։ Եվ պատկերացնում ես իմ աչքերը։ Եվ ես այդ ընթացքում շատ լուրջ, դե բոլորը ինձ չեն էլ հյուրասիրում, որովհետև կարծում եմ ես դիետայի մեջ եմ եւ չեմ էլ ուտում, եւ ես շատ լուրջ դեմքով այդ տակ գաթան վերցնելով ասում եմ, իսկ դուք լսել եք գաթայի դիետայի մասին։ Ու բոլորը շատ զարմացած ասում են, այդպեսի բան կա, ասում եմ, այո, անպայման ամեն երեկո պետք է ուտել տակ նոր թխված տնական գաթա։ Նոր թխված տնական գաթա։ Հիմա այս պարագայում նոր թխված Զավեշտալի նայներ, որ մի 5-10 րոպե բոլորը հավատում էին այդ պատմությանը։ Բայց ինչպես ասում են, Համլետն ասում է, տեսակ, էլ չեք տեսնի։ Էլ չեք տեսնի։ Բայց հուսանք, որ հաղորդման վերջում նաև կտեսնենք, ձեզ էլ կցուցադրենք, սիրելի հեռուստատիտողներ, ու նաև համը կտեսնենք։ Ես այս պահին ուզում եմ ասել, որ մեր մոտ տեսանյութը ամենահզոր հավատի եւ նրա հրաշագործությունների մասին մեր գործընկերների պատրաստած տեսանյութը Սուրբ Խաչ եկեղեցու մասին։ Այս տեսանյութը ձեզ ներկայացնում ենք, սիրելի հեռուստադիտող, որից հետո կշարունակենք։ Այո, հավատը կարծում եմ թերևս ամենահզորն է յուրաքանչյուր իրականության մեջ, սկսած մեր երազանքներից ու նպատակներից, եւ ինչու՞ չէ, եթե խոսքը վերաբերում է նաեւ ցավոք, հա, երբեմն հիվանդություններին, եթե դու հավատում ես
որ կբժշկվես, ինչպես ասաց մեր հերոսը տեսանյութի, այո, հավատն է, որ փրկում է, հավատն է, որ օգնում է եւ նաեւ Աստծո հանդեպ հավատը։ Մենք առաջադ խոսում ենք, որ այս տարիների ընթացքում հատկապես հա մի տեսակ սերը եւ այդ հավատը պակասել է մարդկանց մեջ։ Եվ սա վերաբերում է ամբողջ աշխարհին։ Անընդհատ մենք լսում ենք խոսքեր, երգեր, որտեղ անընդհատ խոսվում է, որ սիրո պակասը շատ է մարդկության մոտ, որ մենք դադարել ենք սիրել, որ մի գթալ սեր է պակասում մեզ։ Եվ անընդհատ վերաբերում ենք դրան ուղղակի որպես խոսքերի, բայց պիտի խոստովանենք ու կարծում եմ շատերն արդեն հասկացել են, որ միակ փրկությունը սիրո մեջ է։ Եթե ուզում ես փրկել աշխարհը, սկսել քեզնից, սկսել քո հանդեպ սիրով եւ այդ սերը տարածել բոլորին։ Երբ դու մարդկանց պատասխանում ես սիրով, վստահեցնում եմ, որ տեզերքը չգիտեմ ինչ հրաշագործ ուժով, այդ սերը քեզ հետ է վերադարձնում ավելի մեծ չափաբաժնով։ Այո, եւ ինչպես ասում են, գեղեցիկ է ամեն բան, ինչի սիրով ես նայում։ Այո։ Եթե սիրով ես նայում, աչքիդ ամեն ինչ գեղեցիկ է երևում։ Եվ դա Աստված, որ մարդիկ այս ծանր օրերին աշխարհը ի վերջո հասկանա, որովհետեւ այդ աշխարհը ի վերջո մենք ենք, հա, մարդիկ են։ Եվ եթե մարդիկ սկսեն սիրել իրենց, իրենց շրջապատող աշխարհը, դա բնությունն է, դա ընկերներն են, դա մարդիկ են, ովքեր առիթ ունեն նրանց հետ հանդիպելու, եւ եթե անընդհատ այդ շուրջ բոլորը սեր է, անհնար է, որ այդ աշխարհը գեղեցիկ չլինի, որ այդ աշխարհը չբժշկվի, որովհետեւ աշխարհին հիվանդացրեցին մարդիկ իրենց գործողություններով, եւ ես վստահ եմ, որ միակ դեղամիջոցն էլ էլի մարդիկ են, որ կարողանան հասկանալ, որ իրենք են փչացնում։ Սեր ամեն ինչի հանդեպ։ Ես կարծում եմ, սա միակ կարևոր բանն է, որ մարդը պիտի գա այդ առաքելությամբ ու դրանով էլ գնա։ Սիրի, լինի սիրված, եւ անընդհատ ասում են, հա, որ հետաքրքիր է, հոգեբանները նկարագրում են, ինչու են մարդիկ որոշում տանը պահել կենթանիներ, որովհետեւ էլի գալիս հանգում ենք նրան, որ մարդը ոչ թե ուզում է սիրվել, այլ ուզում է սիրել։ Դրանից է գալիս, որ մարդը ուզում է կենթանի պահել, որպեսզի ինքը սիրի ու հոգ տանի։ Թերևս մենք դա անում ենք անգիտակցաբար, չեք էլ հասկանում, որ դա ներքին ենթագիտակցությունն է թելադրում, որովհետև մենք ավելի շատ ուզում ենք սեր տալ եւ հետո նոր ստանալ։ Այ եթե տանք, անհնար է, որ չստանանք։ Մնում է միայն ուժ գտնել մեր մեջ, այդ սերը տալու, հոգեվոր ուժի մասին է խոսքը, որովհետև երբ ոգիդ ամուր է, այստեղ անպարտելիություն է, ինչը նաև փաստեցին մեր զինվորները, հա, երբ նրանք ոգով ամուր էին, նրանք ուղակի անպարտելի էին։ Եվ թող որ սա լինի մեզ համար խորհուրդ գուցե, առավոտյան խորհուրդ նրանք, ովքեր հետևում են, հենց մեզ էլ խորհուրդ, որովհետև խոսքի ընթացքում ինչ-որ բաներ են բացահայտվում, որ մենք իսկապես կարողանանք հասկանալ, որ միակ ուժը եւ միակ բուժիչ ուժը դա սերն է ամեն ինչի նկատմամբ, աշխատանքի, ընկերոջ, բնության, ինքդ քո, եւ միայն այդ դեպքում կփրկվենք։ Հուսամ, որ շատերը կհասկանան այս խորհուրդը եւ կփորձեն հենց այս տրավաբանությամբ առաջ շարժվել։ Գոնե թե այսօր, եթե ստացվի, թող որ դա դառնա հետո հաջորդիվ մնացած օրերի դեղամիջոցը, վաղ առավոտի։ Այո, սիրեք։ Սիրեք եւ եղեք սիրված։ Շատ ճիշտ է։ Այո, եւ ես կարծում եմ, այս տրամադրությունը չկոտրելու համար, իհարկե, գովաստ, սիրենք գովաստը մեր եթերում, որից հետո կշարունակենք, ասենք, որ էլի ունենք հյուրեր, մնացեք մեզ հետ։ Ինձ հետաքրքիր կլինի քո կարծիքը իմանալ։ Ինչի վերաբերյալ։ Շոկոլադ, թե շոկոլադե չիզքեյքի։ Նախորդ տարբերակը։ Ես ի դեպ ասեմ, ես այդքան շոկոլադասեր չեմ, հատկապես եթե դա խմորեղենի ձևաչափը, շոկոլադը սիրում եմ պարզ վիճակում, անգամ բարձր տոկոսայինությամբ շոկոլադ, եթե ուտել, ապա այդպիսի շոկոլադ։ Բայց ես գիտեմ շատ-շատ աղջիկների, ովքեր ցանկացած տորտ, խմորեղեն, շոկոլադի ձևաչափը շատ ավելի են նախընտրում, ու հատկապես չիզքեյքի դեպքում ասում են, որ բավական մեծ է համային տարբերությունը։ Բայց այդ այդպես է, թե չէ, հիմա կտեսնենք, ես էլ չգիտեմ։ Դե տեսակները շատ են իհարկե չիզքեյքի։ Օրինակ ամենաքո սիրելին ո՞րն է եղել, որ կերել ես, այն համեղը, որ ասացի։ Ահա, նարնջի չիզքեյքը, ինքը պարզ չիզքեյք էր, վրան այսպես ասած խտացրած, հա, նարինջեր, չգիտեմ ինչով սարքած, բայց շատ համեղ։ Եվ էլի իմ ընկերներից մեկը, որի մասին պատմել եմ Միացյալ Նահանգներում, հատապտղային չիզքեյք, որ ես զարմացած էի, որ դա տղամարդ է պատրաստել։ Ամենահամեղներից։ Հատապտուղը ինչ էր արել,
միջուկի այո հարվել հարել էր հարել էր թե հատիկ հատիկով չէ ձևավորման համար նաև բայց հատապտուղները հենց բաղադրության մեջ էին տեղ գտել իդեպ ինչ վերաբերում է թխվածքա բլիթին որը անընդհատ հա մենք օտոնականն ենք միշտ օգտագործում ու հատկապես զգում եմ որ խոհանոցում շատ են հենց այդ տեսակ թխվածքաբլիթ օգտագործում համլետ արդյոք հնարավոր է այլ օրինակ շոկոլադե համ ունեցող պեչենիներով ինչպես ասում են հա իհարկե նույն հետ հենց այդ տոնականի կա շոկոլադե տարբերակը նաև կարող են օգտագործել օրեոյի այդ հայտնի պեչենիները շոկոլադե ու նման տիպ կարևորը որ կաթնային հիմք չունենա ու եփած այդ յուղի տապլյոնը մասը այդ հասկացողությունը չլինի որովհետև ինքը երկրորդ ջերմային մշակում ասնելուց ահավոր համ է տալիս ու հոտն է փոխում դրա համար ցանկալի չէ թե չէ սովորական ինչը երբեմն հենց այդպես էլ երևի թե չի բացության արդյունքում արվում է երբ դու ուտում ես ու պարզվում է այդքան էլ համեղ չէ ի՞նչ է պատճառը այո բայց արդեն պատրաստ է այո սարքել է ինչպես դուք ուզեիր թե ոչ այդքան մի փոքր դեռ տակ է բայց արդեն ինքը երեկվա համար շատ լավ է։ Մեծ կտորներ են, ես քեզ ասեմ։ Այո։ Իհարկե սրա հետ նախընտրելի կլիներ սուրճ։ Ամտիր սուրճ։ Ամտիր։ Որը կարողանում եմ պատրաստել ցավոք մենակ ես։ Դե։ Մեծ պատրաստած սուրճին գող չի փաստորեն։ Սուրճ, այո, որովհետև սուրճը դա ես կարծում անգամ այնքան բան կարելի ասել սուրճի մասին, որ կարելի է տեսանյութը։ Ես պարոն Մամուլյանին մոռացա ասել, որ դու էլ կարող ես դառնալ լավ խոհարարական մրցավար։ Երբ այլևս հերոստատեսությունում չաշխատեմ, կլինեմ խոհարար։ Խոհարար, ոչ, մրցավար, մրցավար, որ գնաս գնահատես։ Գնա գնահատեմ։ Այո։ Այո։ Դե գնահատի։ Դա շատ համարցակ է հնչում, բայց այո։ Իսկապես որ համային տարբերությունը մեծ է։ Մեծ է, բայց թույլ տուր ասել, որ նախորդ տարբերակ ինձ ավելի դուր եկավ։ Այո։ Ես միշտ ասում եմ, որ ամենայն ազնվությամբ նախորդը ավելի տաք է, բայց համեղ է։ Պարզ տարբերակները շատ ավելի նուրբ համեր են ունենում, քան երբ մենք սկսում ենք միքսել։ Ես ասեմ, որ իմ նախընտրելին հենց պարզ տարբերակն է եւ երբեմն ինչու՞ չէ հատապտղային, որովհետեւ ամրանը հաճելի է հատապտղներով ամեն ինչ։ Բայց շոկոլադե չիզքեյքը ընտիր։ Շնորհակալություն։ Ինչպես միշտ զարմացնում ես համրետ։ Այո։ Գիտես։ Բայց ես կարծում եմ, եթե ժամանակ լինի, կարելի է սուրճ պատրաստել եւ սուրճով։ Այ հետո մի քիչ երբ որ կսարչի, համը էլի կփոխվի եւ տաք սուրճով ինքը կլինի։ Ավելի համերը կարողանանք այո զգալ։ Դե ամեն ինչ ասում են իր ձևով պիտի ուտես, որովհետեւ էլի առիթուներանք ասելու այդ մասին եւ ես կարծում դա ավելորդ չէ, ասել որ ուտելը առասարակ մշակույթ է։ Գեղեցիկ ուտել, գեղեցիկ ապսեներ, գեղեցիկ գծված սեղան, այդ ամեն ինչը անբաժան մասն է սննդի, որը մենք ընդունում ենք մեր քաղցը հագեցնելու համար, բայց ես ձեզ հավատացնում եմ, որ անգամ ապսեի գույնը, անգամ անձեռնոցիկի, հա, գույնը եւ պատարակաղների ձևը կարող են մի ամբողջ ախորժակ փակել կամ ընդհակառակը բացել։ Ինչպես որ պետք է ուշադրություն դարձնել, ինչպես ենք մենք ուտում, որովհետև գեղեցիկ ուտելը շատ կարևոր է։ Չուտենք միայն կշտանալու համար, այլ նաև վայելելու համար։ Դե մատուցումը։ Այո, երբեմն կարող է այնպես մատուցված լինել, որ համին էլ չես հասցնում ուշադրություն դարձնել, այլ չեմ ասում ինչ ապսեների։ Միայն տեսքից արդեն Էլ ասենք, որ նաև, հա, հիմա բոլորից համար այն, որ ասում են գախնիկ չէ, որ ձուկը իր ապսեի եւ իր պատարակաղի մատուցման ձևն ունի միսը իր դեսերտն իր այո սուրճի տարբեր տեսակները իր հիշեցի ու չոր սուրճ եմ ուզում ես առավոտից սուրճի հանդեպ հատուկ ուշադրություն ես սուրճի ուզում անուշեմ նորմալ է որ մարդիկ առավոտյան սուրճ են ուզում նորմալ է բայց նորմալի չենք խմում սուրճ որովհետև փոխարենը ես ժամանակ առ ժամանակ պատրաստում եմ ընտիր թեյ իսկ դու ոչինչ չես պատրաստում այնպես որ սկսենք քեզնից բայց մի ժամանակ եմ ես այս սուրճ պատրաստում Մենք երկու անգամ սովորական սուրճ ենք տեսար, չէ՞, Համլետ, տեսար, չէ՞։ Ես քեզ առաջարկում եմ այս ու հետ առավոտյան դու քանի որ թեյ չես կարողանում պատրաստել, որովհետև Իսկ ո՞վ է ասել, չեմ կարողանում, ես չեմ պատրաստել դեռ, չեմ փորձել։ Կոպես չեմ կարող, բայց կարող եմ։ Համլետ, ինչ ենք պատրաստելու վաղը։ Չգիտեմ, երբ թե երեկո անց։ Ուտելու մի բան։ Հետաքրքիր ուտելու բան պատրաստենք հավի մսով, կհասկանամ։ Բայց
Սիրելի երուստատերներ, ձեռքի տակ հավիկարս կամիս ունեցեք։ Ունեցեք։ Ես ասեմ, որ համացանցում էլ է անգամ հումորային տարբերակով անընդհատ շարունը, եկավ, եկավ։ Չէ, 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 ամբողջ չէ, բայց դա դեռ տակ է, Լևոն, դա ես չեմ հասկանում, ես տղայի ախորժակը չի փակվում երբեք։ Բացարձակ, այդքանը որ ուտես, Լևոն, ինչ է լինելու քեզ հետ։ Մի քիչ կգիրանա։ Տարավ ռեժիսորն էլ կիսվի։ Մի քիչ կգիրանա, բայց ամենավատը մայրիկների համար, հա, անգամ կատաղում են դրանից մայրիկները, սենց չգիտեն ինչ անեն, երբ հարցնում են ինչ եփենք, եւ երեխաները պատասխան ասում են, դե չգիտեմ ինչ ուզում ես։ Եվ անընդհատ էս պատասխանը լսելիս, երբ մայրիկը մոգոնում է, ինչ որ բան ինչ ուզում է, հետո են գալիս են երեկոն, ասում են, այ գիտես ինչ պիտի սարքեիր, մամ, ու սկսվում է մի ամբողջ ցանք։ Դա քո դառը փորձից ես ասում։ Այո, եւ մայրս միշտ ասում է, հետաքրքիր է, բա առավոտյան երբ հարցում են ինչ պատրաստ եմ, ինչու է ցանկը չկար, որովհետեւ ուտելու ժամանակ սկսում է երևակայությունը աշխատել եւ դու հասկանում ես, որ կարելի է այս կողմնորոշվեք, երբ մայրիկը հարցնում է, ինչ պատրաստենք, կողմնորոշված ասեք, համ ձեզ կօգնեք, համ մայրիկին եւ երեկան արեք չի լինի ասելու, այ կարելի է այսա պատրաստել, իսկ եթե երեխաները չեն տալիս կողմնորոշում, իհարկե մեր խոհանոցում Համլետը գոնե թե ամենապարզ բաղադրատոմսերով փորձում է ձեզ հուշել, ինչ կարելի այսօր պատրաստել ընտանիքի անդամների համար։ Խնդրեմ, Լևոնը ասի ինչպես է։ Լևոնը չի ուտում, Լևոնը յուրացնում է Լևոնը։ Ռեժիսորը ասում է, որ շատ համեղ է։ Այդ արդեն այդտեղ ընտեղ։ Շնորհակալություն, Համլետ։ Ամբողջ ամբողջ խումբը արդեն ուտում է։ Օպերատորները դեռ չեն հասցրել բոլորը, որովհետև դեռ մեզ են նկարում, բայց մենք եթե հնարավորությունը ձեզ կտանք, սիրելիներս, այս պահին մենք կդիտենք տեսահոլովակ, դուք էլ կգնաք հանգիստ կվայելեք ձեր չիզքեյքը, համեցեք։ Եղանակ ստեղծագործություն ենք լսում մենք։ Շատ գեղեցիկ ստեղծագործություն է, ես շատ եմ սիրում։ Այստեղ համացանցում հետաքրքիր նյութեր են, չէ՞, երբեմն հանդիպում, ասում են, երբ 70-ամյա Բեռնարդ Շոուին հարցրին, թե ինչպես է իրեն զգում, նա պատասխանեց. «Հիանալի, ինձ միայն բժիշկներն են խանգարում, ասելով, որ ես կմեռնեմ, քանի որ միս չեմ ուտում»։ Իսկ երբ արդեն 90-ամյա Շոուին հարցրին նրա առողջության մասին, նա պատասխանեց. «Հրաշալի, ինձ այլևս ոչ ոք չի անհանգստացնում, բոլոր բժիշկները, ովքեր տանջվում էին ինձ ասելով, որ ես չեմ կարող ապրել առանց մսի, արդեն մահացել են»։ Այնպես որ… Այնպես որ… Այդ ես հասկացա ինչի։ Չգիտեմ, սա իհարկե նորաձևություն չասեմ, այլ ես կարծում եմ, չգիտեմ, գիտակցություն, որովհետև մարդիկ տարիքով են գալիս ինչ-որ գիտակցության, որ չեն ուզում միս ուտել, չնայած որ ասում են, որ այդ պիտակուցները, չգիտես ինչու, հա, բացի մսից որևէ այլ մթերք չի լրացնում, բայց պարզվում է, որ այդպես չէ, լրացնում է, այնտեղ կան ձվի սպիտակուցը, կան սունկ, որ կարելի է ուտել եւ այդ սպիտակուցները ահագին լրացնում է, բայց եթե շոուն 90 տարեկան ապրել է, ես մտածում եմ, առանց մսի, ես մտածում եմ, որ գուցե հետևենք նրա օրինակին եւ սկսենք կամած կամած միս շուտել, չգիտեմ։ Դու կարող ես միս շուտել կամաց կամաց։ Այո, հանգիստ։ Ես իդեպ ասեմ, ես չունեմ այդ հայտ խենթ մոլուցքը, որ առանց մսի հնարավոր չէ կշտանալ։ Ես էլ չունեմ, ես ինձ համար, ես իդեպ պիտի ասեմ, որ առանձնապես մսերի տեսականի չեմ սիրում, ինձ համար միսը միայն դա հայկական խորոված ձևաչափում է եւ վերջ։ Մնացած բոլոր դեպքերում առանձնապես։ Դե լավ, չի կրծկամիս։ Չէ, բացարձակ։ Կրծկամիս չես ուտում։ Ուտում եմ։ Բայց ելի շատ երբեմն եւ ասեմ, որ արդեն ոչ այդքան հաճույքով ու ինչպես հասկանում եմ, գուցե եւ տարիքը իսկապես բերում է նրան, որ մարդը հրաժարվում է, այստեղ եմ նայեմ, միս ուտելուց։ Միս ուտելուց։ Դե մենք հեսա հյուրին կհարցնենք, մեր հյուրը արդյոք սիրում է միս ուտել թե ոչ։ Ինչու, բայց հյուրը բլոգեր է, ավելի շատ չգիտեմ ինչ ես մսից որոշել նրան հարցնել, բայց լավ։ Ամեն ինչից կհարցնենք, քանի որ բլոգեր է ու կհասկանանք հետաքրքիր է ինչու հենց այդ արդեն այս դարում կարելի ասել այդ մասնագիտությունը։ Այո։ Համեցեք։ Ասում է շատ գեղեցիկ պարզ տեսահոլովակ, որի անընդհատ որի գոհն ենք անում մենք մեր եթերում, առանց ավելորդությունների, միայն երաժշտություն, միայն բնություն եւ խոսքեր։ Այ հերոսին արդեն տեսակ է ընտեղ, սցենարիստ, հեղինակ կատարող բլոգեր Ռուբեն Եսայանն է մեր հյուրը եւ այսօր ձեր տոնն է, բարև ձեզ, շնորհավորում։ Բարև ձեզ, շնորհավոր։ Այսօր բլոգերների միջազգային օրն է, գիտեիք։ Գիտեմ, իհարկե գիտեմ։ Դուք վաղուց եք զբաղվում այդ մասնագիտությամբ։ Երբ որ ես զբաղվում էի, դեռևս մասնագիտություն չէր, բայց արդեն դարձել է, ես մոտապես 10 տարի արդեն զբաղվում եմ։ 10 տարի։ Եվ ինչ հաջողություններ եք գրանցել։ Շատ
Շատ հետևորդներ։ Հետևորդները մի կողմից, դա ոնց որ այս պահին համար մա տենց առաջին հաջողությունը, որ ինչքան մեծ լսարան ունես, այդքան քո կշիռը ավելի բարձր է այս ոլորտում, բայց դրանից զատ շատ շատ մեծ հնարավորություններ է ինձ տվել ընդհուպ մինչև հեռուստաընկերություն հայտնվել կամ արտասահման գնալ, ու տենց։ Ինչ ասել է արտասահման գնալ։ Ամերիկա ասել է։ Հրավիրեն։ Չէ, ես Միացյալ Նահանգներում օրինակ փոքրուց ասենք երազում էի լինել, բայց դե հնարավորությունները մի քիչ Միացյալ Նահանգներ գնալու շատ այտենց մեծ չեն։ Ֆինանսական նկատի ունեք, թե ոչ, չէ, վիզայի հետ կապած հարցերը եւ այլն հիմնականում, նաեւ իհարկե ֆինանսական, բայց առաջին անգամ ես հնարավորություն ստացա հենց YouTube-ի ու վլոգինգի կոնֆերանսի մասնակցելով Միացյալ Նահանգներում, որը կոչվում է VidCon, ամեն տարի կազմակերպում են, բոլոր վլոգերները հայտնի հավաքվում են այնտեղ, մաստեր կլասներ եւ այլն։ Այդպես դա օրինակ ամենամեծ հաջողություններից էր, որը վլոգինգի ինձ տվեց։ Հետաքրքիր, ասացեք մաստեր կլասներ։ Ինչ նորություն եք սովորել, եթե չեք տիրապետում։ Օրինակ ես զրո գիտակցություն ունեմ այդ աշխարից եւ ինձ հետաքրքիր է նախ ինչքան հետեւորդ ունեք եւ որոնք են այդ հմտությունները, որոնք դուք այդ մաստեր կլասերի ժամանակ սովորում եք։ Շատ լավ, շատ են հմտությունները, որովհետև օրինակ կոնկրետ VidCon կոնֆերանսից ես այնպես գիտելիքներ եմ ստացել, որոնց մասին գաղափար անգամ չունեի, որ օրինակ YouTube-ում կա sense բան, որ եթե sense անես, sense կլինի, sense։ Հիմա ես որ ասեմ, իրանք մի քիչ տեխնիկական բաներ են, այդքան հա։ Ինչ կլինի, հետևորդները կշատանան, թե իհարկե ամեն ինչը, իհարկե նրա մասին է, թե ինչպես առաջ խաղացնել քո ալիքը, քո edge-ը, կախված թե որ հարթակում ես, եթե YouTube-ում է, ալիք ես դեպքում։ Թե ինչքան հետևորդ ունեմ, այս պահին YouTube-ում 315,000 մոտավորապես, իսկ մյուս սոցիալական հարթակները հետը, Facebook-ը, Instagram-ը եւ TikTok-ը, այդպես մոտավորապես 500,000-ը կազմում իրար հետ։ Այդ TikTok-ը, որը շատ նորաձև դարձավ, չնայած քննադատությունները մեծ էին, մենք գիտենք շատ պետությունները, որոնք արգելեցին իրենց մոտ, ինչով է ձեզ հետաքրքիր TikTok հարթակը։ Իրականում TikTok հարթակը շատ շատ հզոր գործիք է ու շատ լավ գործիք է, ուղղակի պետք է ճիշտ կիրառել։ Գործիքը ինչի համար։ Գործիքը սեփական բիզնես առաջ խաղացնելու համար, սեփական խոսքը մարդկանց հասցնելու համար, այսինքն եթե այս պահին, երբ որ TikTok-ը չկար ու մարդիկ ուղղակի ուզում էին վիդեո բլոգինգով զբաղվել, շատ դժվար էր առաջ գնալ, հատկապես YouTube-ը ամենաբարդ հարթակն է, որտեղ հնարավոր է հետևորդներ հավաքել, շատ մեծ աշխատանքներ ապահովել։ Instagram-ը, որը տալիս է հնարավորությունը լինել ուղիղ եթերում, նկարել ինչ ուզում ես եւ գցել ինչ ուզում ես, բայց Instagram-ը հնարավորություն չի տալիս, այսպես ասած, ոնց որ հայտնի է, հա, ընկնել ռեկ, որը TikTok-ի ամենամեծ, այսպես ասած, ֆունկցիան է։ Ա, ինչ է լինում։ Ես ներողություն եմ խնդրում, ես իսկապես տեղյակ չեմ TikTok-ից։ Տեսեք, TikTok-ի ալգորիթմը սենց է աշխատում, կարճ բացատրեմ։ Ցանկացած երկրից, երբ որ դուք մտնում եք TikTok, բերում է տվյալ երկրում տեղադրված տեսանյութերը։ Ու սկզբից դու ես տեղադրվում այն, ձեզ մատուցում այն տեսանյութերը, որը տվյալ երկրում ապրող մարդիկ ավելի շատ են նայել։ Այսինքն, եթե դուք հիմա Երևանից TikTok ներբեռնեք մի տեսանյութ, ասենք 25 վայրկյանանոց, ու ինքը այնքան հետաքրքրի լինի, որ մարդիկ 25 վայրկյաններ նայեն, հավատացեք, դուք այդ օրը մի 100,000 դիտում կունենաք, անկախ թե դուք քանի հետևորդ ունեք TikTok-ում։ Իսկ եթե դա բիզնես հետաքրքրվածություն չէ, որովհետև հիմար վիդեոներ էլ չէ հանդիպում։ Իհարկե, ինչ է տալիս դա, էլի ընդհանրապես հետևորդ։ Հենց դա է պատճառը, որ մարդու հոգեբանությունը ինքը ստեղծված, որ ինքը ցավոք հիմարություններին հանդեպ հետաքրքրություն ունի։ Այո։ Ու արդյունքում նայելով հիմարությունները, դրանք սկսում են տարածվել ու մարդիկ մտածում են, որ TikTok-ում մենակ հիմար վիդեոներ են։ Այնինչ ուղղակի մարդիկ են հիմար վիդեոներ նայում, ոչ թե TikTok-ում են հիմար վիդեոներ։ Ինչ ձևաչափի է ձեր տեսանյութերը, ինչի մասին եք դուք խոսում կամ բարձրաձայնում։ Ամենասկզբում ինձ մոտ միայն ինֆորմատիվ էր, այսինքն քանի տարիներ շարունակ մինչև բանակ զորակոչվելը միայն ինֆորմատիվ էր, ես պատմում էի տարբեր, ես սիրում եմ միստիկա, տարբեր վարկածներ եւ այլն, ու այդպես ուսումնասիրում էի ամենահայտի։ Միստիկա թե էզոտերիկա ներառված։ Չէ, ավելի շատ միստիկա։ Ուղղակի միստիկա։ Առեղծվածներ, Լեոնարդո Դավինչի մեծ երկրպագուեմ մինչև օրս ու իր նկարների հետ կապած եւ այլն, այդպես տարբեր նյութեր էի տեղադրում ինտերնետում, տարբեր վարկածներ, որոնք ինչ-որ ձևով
բացահայտում են տվյալ առեղծվածը ու դրանք հետաքրքրում էր մարդկանց, բայց հետո նաև անցա սցենարական աշխատանքի ավելի շատ հումորի ոլորտում ու այդպես նաև կամաս-կամաց ինտեգրվեցի հումորաժամանցային ֆորմատում, այս պահին նաև այդ ֆորմատն է ինձ մոտ առկա։ Այսինքն դուք խաղում եք ինչ որ թե նյութն է հումորային։ Այս պահին չեմ խաղում, չնայած հեսա սկսում եմ նոր հաղորդաշար, որտեղ խաղալ եմ, այո, նոր եթերաշրջան հաղորդման, բայց օրինակ TikTok-ում կամ վիդեոներ, որտեղ ես խաղում եմ ինչ որ կերպար, կամ վիդեոներ, որտեղ ինֆորմացիա եմ փոխանցում, սակայն այն մատուցում եմ հումորով։ Եկեք մի իմպրովիզ անենք, հա, միացրեք ձեր հեռախոսը, դուք հիմա եթերում եք։ Ես այդ դասի բլոգեր չեմ, որ միացնեմ միանգամից, չէ, ոչ թե ես ասում եմ դասի մի քիչ վատ են, չես, նկատի ունեմ կամ բլոգերներ, ովքեր տենց իմպրովիզներ անում են, բայց եթե նկատի ունեք ես հիմա TikTok նկարեմ կամ տենց մի բան… Չէ, ես ինձ հետաքրքիր է, ենթադրեմ դուք Instagram-ում եք հիմա, ուղիղ եթերում և խոսում եք, չգիտեմ, ձեր գործունեության մասին, քանի մարդ սկսի հետևել և հետաքրքիր է նաև ինչ հարցադրումներ կլինեն, որովհետև որպես կանոն լինում են հարցադրումներ։ Ես որպես կանոն նաև ասեմ, որ ուղիղ եթերներ շատ հազվադեպ եմ անում, եթե հարց… Դուք չեք երևում ձեր վիդեոներում։ Երևում եմ, չէ, եթե դուք ասացիք ուղիղ եթեր, դրա պա… Ա, դուք նկարում եք, գցում եք։ Այո, ներբեռնում եք հետ, այսինքն հիմնական 99.9% գործողությունները այդպես է տեղում են, նկարում եմ, մոնտաժ եմ անում ու տեղադրում, իսկ ուղիղ եթերով շփվել հիմնականում չեմ անում, ավելի շատ եթե ուզում եմ հետևորդների հետ շփվել, Instagram-ում կա հատուկ ֆունկցիա, երբ որ դու տեղադրում ես հարցերի այդ պատուհանը, քո ստորիում, մարդիկ գրում են իրենց հարցերը ու դրանց արդեն… Բավական բարդ գործ է, ես ձեզ ասեմ, որ դա ժամանակատար է և արդյոք չի ձանձրացնում ձեզ։ Չի ձանձրացնում, քանի որ եթե սիրում ես այն, ինչ անում ես, դա երբեք չի ձանձրացնում։ Հիմա տեսեք, ծնողները անընդհատ դե բողոքում են, որ հեռախոսի մեջ են երեխաները, որ ընդեղ իհարկե կարող են, օրինակ, TikTok-ի այդ հավելվածի պատճառով ամենատարբեր հիմար նյութերը տեսնել, որոնք հատկապես փոքր երեխային շատ արագ կարող են գրավել և ձևավորում են ի վերջո։ Դուք ինչ եք առաջարկում, լինելով գոնե թե հասուն, պարզ է, որ ձեր ավելի փոքր ժամանակներում սա չկար, մեր ժամանակ սա չկար, մենք ինչ-որ առումով արդեն ձևավորված անհատականություններ ենք, ինչ-որ արժեհամակարգով և մեզ դժվար թե կարողանա շեղել, հա, բայց այնուհանդերձ նրանք, ովքեր գուցե ձեզ շատ երիտասարդ երեխաներ են նաև հետևում, դուք ինչ եք առաջարկում, որ նրանք լինեն ակտիվ միանգամից հիմիկվանից հասկանան, որ սա գուցե ապագայի գործիքն է, թե ճիշտ հակառակը, թող հետո իմանան այդ մասին։ Տեսեք, ձեր ասած իրականում շատ մեծ խնդիր է ու շատ կարևոր, ես հաճախ լինում եմ հրավերներում ստանում մեդիա գրագիտության սեմինարներ անցկացնելու ու այդտեղ անպայման բացատրում եմ, որ TikTok-ից լավ կլինի, որ օգտվեք, բայց պետք է ճիշտ օգտվել ու փորձում եմ հնարավորինս հասցնել մարդկանց, թե որն է ճիշտ օգտվել, բայց այն մարդիկ, որոնք ունեն փոքր երեխաներ ու իրենք չեն վերահսկում իրենց երեխաներին ինտերնետային դրսևորումը, հատկապես TikTok-ում, այդ դեպքում պետք է երեխան TikTok չմտնի, որովհետև ոչ հասուն երեխաների համար, այո, հատկապես մեր երկրում շատ ռիսկային կոնտենտ կա, որը ճիշտ եք ասում ձևավորում է իրանց, բայց եթե այստեղ նա հարց առաջանում ոչ թե երեխայի մեդիա գրագետ լինել, այլ ծնողի, եթե ծնողը ժամանակ չունի դառնա մի քիչ ավելի մեդիա գրագետ, հասկանա ինչպես օգտվել TikTok-ից, որպեսզի իր երեխայի այդ TikTok-ի ասած ռեքը ձևավորի, այսինքն TikTok-ի edge-ը ձևավորի, այդ դեպքում եթե չունեք ժամանակ ձեր երեխային դա տրամադրելու, ավելի հեշտ մեթոդ է իհարկե ուղղակի արգելելը, բայց դա այդքան էլ լավ չի, որովհետև երեխան տեսնելով շրջապատում ինչ է կատարվում, ինքը անընդհատ ճանապարհներ ավանգալու ինտեգրվի դրա մեջ, դրա համար ավելի լավ է ուղղակի ժամանակ տրամադրել, դառնալ մի քիչ ավելի կիրթ այդ ոլորտում, օրինակ ամենահասարակ բանը ծնողները չեն վերցնում, տենան ինչպես գալիա TikTok-ում, տվյալ էջը բլոկ անել, լիքը ծնողներ դա չգիտեն ինչպես, բայց երբ որ դա անեն… Սահմանափակել մնացած ամենատարբեր վիդեոների համար… Այո, TikTok-ը հենց այդպես է աշխատում, այսինքն այնտեղ կան ֆունկցիաներ, որ դու սեղմում ես ու տվյալ կոնտենտից էլ քեզ չի առաջարկվում ընդհանրապես ու մոտ մեկ ամիս մաքրելով TikTok-ը, մեկ ամիս անց կարելի է ունենալ հրաշալի մի հատ էջ, որտեղից համաշխարհային ամենաանտիր վիդեոները ձեզ կարող են բացել։ Ստեղ են ասել ձեր համար մի հատ կտակ։ Ես ուզում եմ հարցնել, հա, հարցրու, շատ հարցրու։ Instagram նախագծի մասին եմ ուզում հարցնել, ի՞նչ նախագիծ է և ինչով եք… Instagram-ը աննախադեպ ինչ որ նախագիծ էր իմ կյանքում, դա տեղի ունեցավ պատերազմի ժամանակ, երբ որ սկսվեց 44-րդ պատերազմը, ու
մարդիկ հիմնականում մեծամասնությունը զբաղված էր թիկունքի մարդիկ, իրենց մասին է խոսքը, զբաղված էր, եթե հիշում եք, պարեն հավաքելով, ինչ-որ անհրաժեշտ պարագաներ, հա տարբեր ինչ-որ ճամբարներ էին բացվել, որոնք հավաքում ու ուղարկում էին սահման. Ես հասկանում էի, որ ուզում եմ ինչ-որ բանով օգնել, չեմ ուզում ուղղակի տանը նստել, բայց չեմ ուզում գնամ նույն բանը անեմ, որտեղ լիքը մարդ էս ամեն ինչ անում։ Ու մտածեցի ինչ-որ մի հատ տենց online բանակ հավաքել, որը կսկսի գրոհել տարբեր նպատակներով։ Այդպես շատ կարճ ժամանակում մի հատ խումբ բացեցի, մարդկանց ասեցի ու տենց շատ արագ մի 50,000 կարծեմ մարդ հավաքվեց մի 2 օրում ու նպատակը էներ, որ մենք նույն նամակը անգլերենով գրված ուղարկում ենք տարբեր սելեբրիթիների, համաշխարհային կամ դեմքերի քաղաքական գործիչների։ Այո, իհարկե ստացվեց։ Եղավ, շնորհակալություն, շնորհակալություն։ Ցավոք ժամանակը համապատասխանել է, շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք եւս մեկ անգամ շնորհավորում եք ու շնորհակալ ենք ճիշտ խորհուրդների համար, թե ինչպես օգտվել համացանցից, որը տալիս է այդքան լայն հնարավորություն, այլ չլինել անգրագետ այդ հարցում։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօր այսքանը, կհանդիպենք վաղը, ցտեսություն, ժամանակ չունենք։ Ցտեսություն։